Հաշվենք 10-ը, այս Zoom-ի սկզբի պահը, որ եթեր ա թողում, մի քիչ անհասկանալի է, էլի, որտեվ էկրանը փոխում է, redirect-ա միացնում բանման ու տենց չենք հասկանում live-ա թե չէ։ Հա, всё, արդեն live ենք, բարի երեկո սիրելի ընկերներ, ինչպես միշտ երկուշաբթի եւ երկուշաբթի երեկոյան մեր Zoom room-ի հերթական թոքն է եւ այսօր իմ հյուրն է շատ լավ մարդ, ֆանտաստիկ անձնավորություն Գևորգ Պողոսյան, որին որ շատերը ծանոթ եք The Crowdfunding ֆորմուլայից, շատերը ծանոթ եք նաև տենց ամենաառաջին ես կասեի աղմուկ հանած հայկական crowdfunding պրոյեկտից Վոլտերմանից երևի այդ ժամանակ տենց ոնց որ սկսվեց հա այդ էպոպեան բարի երեկո Գևորգ ջան շնորհակալություն որ համաձայնեցիր այս առաջիկա մի 45 րոպե մի ժամը միասին լինենք բարև Արտակ ջան քեզ շատ մերսի հրավիրելու համար ուրեմն Գևորգին տենց շատերը ճանաչում են բայց իմ համար շատ կարևոր է որպեսզի մենք այսօր նաև Գևորգ ջան բացահայտենք another dark side հա մյուս կողմը բայց մինչև այդ ես կուզեմ մի երկու բառ դու ինքդ ներկայացնես թե դու ընդհանրապես ոնց ես digital marketing-ի ու digital էկոսիստեմայի մեջ մտար, որովհետև դրա ոնց որ այդ digital-ի պատմությունը շատ խոր արմատներ ունի, հատկապես fintech-ի հետ կապված, կուզեմ դու պատմես, էլի ոնց եղավ, ոնց սիրահարվեցիր դու այս կյանքին։ Լսի, դե բանա, այդ առաջի digital պրոյեկտը առհասարակ որ արել եմ, Իդրամն է եղել 2003 թվին ենք սկսել ընկերներով 2004-ին launch ենք արել դե սկիզբը եղել է սենց սկզբում դիզայն ստուդիա էր այսինքն ես մասնագիտությամբ նկարիչ եմ գրաֆիկ ձևավորող Գեղարվեստի ակադեմիայից հետո հենց Գեղարվեստի ակադեմիայի առաջի երկրորդ կուրսից արդեն սկսել էի այդ շուտ բիզնես գործողություններ այն ժամանակ գովազդային գործակալություն հետո դիզայն ստուդիա ու դե հիմնականում տարբեր կազմակերպությունների բրենդի մշակման ոնց որ գործով էինք զբաղված, գրաֆիկական, պոլիգրաֆիական դիզայնով, բայց ունեինք հաճախորդներ, որոնք դες կապած վեբսայթեր էին ուզում, արդեն կամաց 99-ից հետո 2000-2001 թվերից արդեն այդ շորշոփը գնում էր, ու այն ժամանակ վեբսայթ ասած ինձ ուրիշ բաներ իրանից ներկայացնում, հիմա դրան ասում են site visit կա, այսինքն շատ edge, որտեղ քո մասին ինֆորմացիա չէ, landing։ Կամ corporate website։ Չէ, corporate արդեն լուրջ է։ Այդ արդեն լուրջ է, ու ասեմ ոնց որ Spuri edge-ը, բայց քո դոմեյնի տակ, այտենց մի բան էր։ Օքշի, բայց դե իհարկե այդ ժամանակ արդեն կամաց սկսում էր այդ տենդենսը web presence ապահովելու, ու մեր հաճախորդները շատ հաճախ բանը մեզ էին դիմում, մենք ասում ենք չենք անում, հետո գնում ենք ուրիշ տեղեր ենք, հետո նորից հետ են գալի, բա չէ, всё-таки արեք բան։ Այս կողմից վերջը հասկացանք, որ պահանջարկը շատ է, մեր հաճախորդներին էլ մենք խիստ հաճախորդամետ ենք միշտ եղել իրականում բոլոր պրոյեկտներում ու պրոդուկտներ ստեղծելուց, ու տենց հասկացանք, որ չէ, պետք է այդ պահանջը բավարարել, ընկերներիս հրավիրեցի, Արմենը, Վահանը, տենց շատ top level ծրագրավորողներ են, ու համը որպես մարդ, տենց կարացանք իրար շատ լավ ընկերանանք այդ գործը սկսենք այն, որովհետեւ վեբ դիզայնով զբաղվենք։ Ու ինչ որ ժամանակ հետո հասկացանք, որ այդ հենց ծրագրավորման գործի մեջ, outsourcing-ի մեջ շատ փող կա, քան վեբ դիզայնի, սկսեցինք outsource անել, այն ժամանակ 2002-3 այդ թվերին Կանադայից, Ամերիկայից պատվերներ էինք ստանում։ Պրոյեկտներից մեկը EIF-ի միջոցով կստացի Կանադայից եկավ, այդ ժամանակ արդեն ինչ-որ էկոսիստեման կամաց ձևավորվում էր, էլի, այդ ստարտափ, ասում եմ, այդ բառը այն վաղ տելը չգիտեինք, այն վաղ IT ոլորտ տենց հասկացություն էինք ասում, որ դրա մասին է այդ հետաքրքրի կանադառնանք, էլի, որ այդ վաղուց արդեն ոլորտ չի։ Հա, տենց սկսեցինք այդ outsource-ով զբաղվել, հետո շատ շուտ հասկացանք, որ սեփական պրոդուկտ ունենալը շատ ավելի ճիշտ ուղղություն է, քան outsourcing-ը։ Մասնավորապես դե հեշտ տեսնում ես, էլի, չէ՞, ինչ որ սիստեմա սարքեցիր, տվեցիր, դրեցին,
Այն որ ասում է ոչ հաց ա ուզում, ոչ ջուր ա ուզում, բայց լիքը փող ա բերում, բայց այդ փողը քեզ չի բերում, պատվիրատուին ա բերում, բնականաբար ավելի շատ քան ինքը ծախսել է քեզ պատվիրելուց, բնականաբար ասում ես բա ինչի ես իմը չսարքեմ, մանավանդ այդ made in Armenia պրոդուկտների թեման միշտ այտենց մեր հոգու խորքում պաստանի նստած ա եղել էլի։ Այտենց որոշեցինք, որ ուզում ենք մենք մեր պրոդուկտներն անենք։ Այդ ժամանակ մի հատ լիստ ծարքեցինք, ցուցակ, տենց երևի մի 250 կետանոց ցուցակ էր, այնտեղ հիմնականում էլեկտրոնային կոմերցիային վերաբերող, այն ժամանակ մեր միսիան, որ վերցրեցինք մեր վրա, այդ հայկական էլեկտրոնային կոմերցիայի ձևավորումն էր առհասարակ, հա։ Ու ասենք սկսեցինք այդ պրոյեկտներով նույն գնա, բայց նույն իհարկե առաջի հերթին այդ պրոյեկտների ընդհանրապես մի 10%-ը երևի արեցինք մաքսիմում, բայց առաջի հերթին, որպեսզի էլեկտրոնային կոմերցիան տեղի ունենա, պետք է էլեկտրոնային փող լինի, ինչով որ մարդիկ կկարանան վճարեն այդ սերվիսների ու ապրանքների համար, ու այդ ժամանակ հենց Իդրամի միտքը եկավ։ Առաջի պրոյեկտը Իդրամն էր, սկսեցինք անել, հետո Իդրամի համար, ասենց ասած միջավայր էինք ստեղծում, շաուրմա եմ, այնտեղ բանը դոկա պիցա եմ, ասենց ինչ-որ տարբեր սնունդների, հագուստի, այնտեղ Ապոլո խանութ կար, դիսկերի խանութ կար, սկավառակներ, բանը Melody.am կարծեմ, վերջը sense տարբեր կարևոր ասում եմ, մենք սարքում ենք, մենք ինքներս ենք այդ ծրագիրը գնում շաուրմայի հետ խոսում ենք, ասում ենք sense բան է, մենք ասում ենք սայթը կտանք, դուք մի հատ կոմպ դրեք, հետո իրանք ասում են, չէ, դե ինչ կոմպ բանման, լավ ասում ենք, մի հատ հեռախոս դրեք, այդ մենք մեր հաճախորդների սպասարկումներ ենք մենք մեր վրա վերցրել, on-line պատվերը վերցնում ենք, զանգում ենք, ասում ենք sense պատվեր կա, այսինչ հասցեով առաքեք, մեկի ասում են, բայց դե այդ առաքումը քիչ է բանման, ասենք լավ, այդ առաքումն եմ մենք կանենք, դες մի հատ կազմակերպություն էլ սարքել էինք առաքման ծառայություն մատուցող կարգասած այդ պսևդո էլեկտրոնային կոմերցիա կվազի ավելի շուտ կվազի էլեկտրոնային կոմերցիա բայց արդեն կամաց մարդիկ ընտելանում էին որ պիտի մտնեն ինտերնետ այնտեղ sense կեչուպը մայոնեզը շատ սիրում sense դիզայներած Վահրամ ունեինք Մուրադյան ինքն էր շաուրմայի դիզայները sense կանաչին բանը sense դրածը կտցնում ես վրան ասենք շատ ես ուզում մի քանի հատ ես կտցնում դες քո շաուրման ձևավորվում է շատ են սոշնի նկարերով պատվիրում ես վերջը կներես մի հատ հիշացրա էդի որ թվի մասին ենք ասում որ մարդիկ իրականությունից չկտրվեն 2004-5 2004 16 տարի առաջ հա այդ շատ կլյուչևոյ է էլի որտեվ սենց ասեմ 2006-7 թվականներին WordPress-ի, Live Journal-ի and blogging-ի նոր սկզբնական մասներ, էլի, այդ Live Journal-ից մենք ստացի շատ ակտիվ օգտվում էինք։ Live Journal-ում շատ լուրջ community-ներ կային, դիզայնի հետ կապված, branding-ի, բանի, դեպքում ռուսական community-ի հետ ակտիվ տալի առնում էինք։ Ինչևէ, հա, այդ թվերն էր։ Իրականում ես հիմա կարող ասեմ, որ պատմեմ ինչ-որ մարդկանց համար այդ որպես լավ պատմություն թվա, բայց բիզնես տեսանկյունից ինքը վատ պատմություն է, որ այնի մասը որ ասենք երկրում ինտերնետ չկա դուրս գնի, դու ինչ-որ ինտերնետային փող ես թողարկում։ Ասենք dial-up էր, էլի, այն ժամանակ։ Հա, ինքը շատ այդ իմաստով ժամանակավրեպ էր, բայց մյուս կողմից էլ դե Իդրամը այդ իմաստով ինքը լավ ստացվեց, ոնց որ համ ամենաառաջի վճարային համակարգն է էլեկտրոնային փողն է հայկական, համ միջև այսօր ամենախոշոր էլեկտրոնային փողն է, չնայած տարբեր կազմակերպություններ լոնչ արեցին իրենց համակարգերը, բաներ ու շատ ավելի խոշոր ու ուժեղ կազմակերպություններ, քան մենք էինք, բայց միջև այսօր ինքը տես բոլոր ժամանակներում մնաց տես ամենախոշոր պլատեժный սիստեման, այսօր տես շատ ուրախանում եմ, ասենք ոնց որ ինչ-որ բաներ տենում ես, այս մի բանը ավելի լավ աշխատեց, այն մի բանը, դες ոնց որ բանը հպարտանում ես, էլի, չնայած 2015 թվից վերջնական exit եմ եղել Իդրամից, Իդրամը մեր մոտ շատ տես պրոբլեմներով գնաց, 2004 թվի մարտի 10-ին ենք լոնչ եղել, շատ լավ հիշում եմ, որտեվ այդ օրը մի հատ նամակ ստացանք, հենց այդ օրը պրիչով նամակ ստացանք կենտրոնական բանկից, որ ձեր գործառույթներն ապօրինի են, եկեք լիցենզիա ստացեք, գնացինք լիցենզիա ստանալու, ասենք ինչ լիցենզիա եք տալի, դե ասում է փող եք տպում դուք բան, ոչ եմ, էլեկտրոնային փող եք թողարկում, բանկային լիցենզիա պետք է ունենաք, որ այդ անեք, ասենք չէ մենք բանկ չենք, նու բացատրեցինք խի բանկ չենք, դե լավ ասենք կարանք վճարահաշվարկային կազմակերպության լիցենզիա տանք, չնայած մինչև այդ 10-ին բանը, այնտեղ ՈՒՎԿ-ի լիցենզիա, ունիվերսալ վարկային կազմակերպություն, չէ, մենք վարկեր չենք տալի, ասում դե լավ կարա կես վերցնեք, դե դուք ո՞րն եք ուզում դուք նայեք, ասենք մեկով մնա մենք вообще չենք ուզում լիցենզիա, ու ասենք այն ինչ որ մենք ենք անում, այդ ձեր պատմածներից ոչ մեկի տակ չի մտնում, էլի ժողովուրդ ջան, ասենք, վերջը իհարկե եկանք նրան, որ ճիշտ տարբերակը այտենց պիտի էլեկտրոնային փողի թողարկման ընդհանցակարգ մշակվի, որ մենք էլ այդ ընդհանցակարգի հիման վրա թողարկենք, դու բայց տանշը չկար։ Իհարկե մենք լիքը ինֆորմացիա CB-ին տալիս էինք, այն շատ լավ այդ մասով ընկերություն անում ենք, բայց
հաշվի առնելով սա վիճակը 7 տարի տևեց։ Այսինքն 2011 թվին նոր էլեկտրոնային փողի թողարկման ընթացակարգը եղավ ու դե բնականաբար առաջինը մենք ստացանք այդ թույլտվությունը թողարկելու, բայց այդ տարիները շատ ծանր եղան, այնտեղ օլիգարխիչի համակարգեր լիքը խնդիրներ ունեցանք, դե ոնց որ բաժանած է, չէ, ես անում են այն անում, ֆինանսական ոլորտն էլ էս ինչին է, ու դու ոչ իր բարեկամն ես, ոչ իրան փողես տվե, ոչ փայես տվե, բայց մտել ես այդ շուկա, այնց ոչ լուրջ կոնֆլիկտներ է։ Ու ամենախնդալունն է, որ իրանք չեն ջոգում այդ ինչ ես անում, բայց ջոգում են, որ մի բան անում ես։ Դե այդ իրականում երևի մեծագույն խնդիրներից էր, այնտեղ CB-ում մենք լիքը տենց դեբատներ ու կոնֆլիկտներ, դաժե այնտեղ ներսում բաժիններ էին տարբեր իրար կպնում, ասենք ոնց որ այդ դրամական վճարային համակարգերի ոնց որ կուրատորները ինչ որ բան գրում էին, մտցնում էին կանոնակարգի մեջ, վերահսկողության բաժինը հագնում էր, ասում էր ես դու որ գրել ես մտածել ես, ես ոնց պետք է ես վերահսկեմ, sense բաներ կար։ Վերջ այդ մեր digital ոնց որ աշխարհի հետ sense ասած ընկերանալը, այդ խնդիրներով սկսեց էլի օքշի։ Պատերազմներով։ Ոնց եկանք digital marketing ասացին, բայց իրականում մենք ոչ թե մեր ցելը նպատակը digital marketing-ը չէր իրականում, մեր նպատակը էքսպորտն էր, այսինքն ոնց այդ ամեն ինչը զարգացավ 2011-12 թվերին կարելի ասել այդ սա պատերազմները որ ունեինք ֆինանսական համակարգերի բաների CB-ի հետ եւ այլն կարելի ասել հաղթեցինք այդ պատերազմները լիցենզիաները ստացանք թույլտվություններ ստացանք ասես բիզնեսով զբաղվել պրոբլեմ լուծելուց անցանք բիզնես անելուն էլի ոնց որ ասում եմ ու մի 2-3 տարի ինտենսիվ աշխատելու ընթացքում ինքը լավ սկսեց զարգանալ էլեկտրոնիկ կոմերցիան արդեն լրիվ ուրիշ վիճակի էր եթե սկզբում մենք էինք սայթ սարքում արդեն 12-13 թվերին լիքը մարդիկ իրանք սայթերը սարքում էին պրոդուկտները նկարում լցնում իրանք առաքման սերվիսները լոնչանում գալիս էին արդեն մեզ որպես վճարային համակարգ տնելու մենք այդտեղ հասկացանք որ այս մեր սարքածը արդյունքում Հայաստանի Հանրապետության ներսի փողերն է պատտում ինչը էկոնոմիկայի վրա այնքան չի ազդում ինչքան մենք կուզեինք ազդեինք իսկ էկոնոմիկայի վրա ազդելու համար էքսպորտը պետք զարգացնել այսինքն պետք է տեղական պրոդուկտ կամ ծառայություն ստեղծես ու վաճառես միջազգային շուկայում այսինքն համ բիզնես տեսանկյունից երբ որ դու ինտերնետը դեմը տա կարող ես 7 միլիարդանոց շուկա թիրախավորես լրիվ անիմաստ է ասենք 2 միլիոնանոց շուկայի վրա աշխատել է էլի համ ճիշտը Հայաստանի Հանրապետության վիճակի տեսանկյունից էքսպորտով լրիվ ուրիշ ձև ես փոխում էլի ու սկսեցինք մտածել բա ինչ ենք անում ոնու առաջի հերթին որոշեցինք որ բոլոր բիզնեսները որոնք ունենք Հայաստանի ներսում գործող պետքա վաճառենք ու մի մասը վաճառեցինք մի մասը փակեցինք որը չվաճառվեց այնտեղ տարբեր բաներ են RGM-ներ ուրեմն NA courier-ներ նույն Idram-ներ, Fintransnet-ներ, Virtatel-ներ, ոչ sense տարբեր սերվիսներ կային 2013-ին կարելի ասել 13-14-ի սկիզբ վերջնական որոշեցինք 2 տարվա ընթացքում մինչև 15-ի վերջ բոլոր պրոյեկտներից exit եղանք, դուրս եկանք ու դե արդեն նպատակը դրեցինք միջազգային շուկա դուրս գալը, սկսեցինք ուսումնասիրել ինչ ուղղություններ կան, որպեսզի մենք մեր խնդիրները լուծենք, այսինքն տեղական պրոդուկտները արագ հասցնենք համաշխարհային սպառողներին մի քանի տարբեր կրիտերիաներ մեր համար դրեցինք, օրինակ այդ ամբողջ փորձից ելնելով որոշել էինք, որ այն ոլորտները, որոնք ռեգուլատորների տակ են գործում, պետք չի մտնել, չգիտեմ, այնտեղ բեթինգա, ֆարմացևտիկա, նույն ֆինանսներն ասենք, հա, այս կրիտերիաներից ու մեր մնացած նպատակներից ելնելով դուրս եկան crowdfunding-ի վրա։ Մեր համար այդ միացած կոսմոս էր, բառի լավագույն իմաստով, այսինքն որ դու նստած Հայաստանի Հանրապետությունում պրոդուկտ է սարքում ու հենց տնից հետ այդ ապրանքը ծախում ես ու օրինակ Volterman-ի кейսով 3 միլիոն դոլարի ապրանք ես ծախում 140 երկրների վրա ու причем դու այդ վաճառում ես այդ ապրանքը սպառողներին կոնկրետ այսինքն причем էդ էլ իր 100% կանխավճարը սպառողը քեզ տալիս որ դու այդ փողով այդ ինովացիան արտադրես հասցնես իրան այսինքն մի հատ դրախտ էր տեսանկյունից իհարկե մեր առաջի փորձերը շատ վատ եղան մենք այնվար սկսեցինք application-ների, ինչ-որ on-line ծրագրերի բաների համար crowdfunding անել, որ շատ շուտ հասկացանք չի աշխատում, ասենք, ֆատալնի մի քանի հատ, առաջինը հատկապես, շատ լուրջ fail ունեցանք, տենց սոցիալական հարցումների ցանցում էինք մի հատ մտածած, դրա համար էինք փող հավաքում։ Բայց իհարկե հետո շատ տենց արագ մտանք թեմայի մեջ, Նարեկը, իմ շատ լավ ընկերը, համ ընկերս է, համ Սանիքսը, համ պարտներս է, ասենց ամենահարազատ մարդկանցից է, Նարեկը հետս նաև Իդրամում է եղել, ինքը Իդրամի կոմերցիոն տնօրենն էր Նարեկը մոտ մի տարի մի քիչ ավել ծախսեց մենակ այս ոլորտն ուսումնասիրելու վրա, այսինքն
մենք միած սենյակ էինք վարձել, իրականում դե ֆինանսական վիճակը բան չէր, շատ փող չէինք, մի $15,000 կարգի փող ենք ոնց որ դրել ամենասկզբում, ոչ ավել TCF-ի crowdfunding ֆորմուլայի մեջ։ Ու այդպես շատ մինիմումների վրա էինք ամեն ինչ անում, միած սենյակ էինք վարձել ջրմուղի շենքում, Նարեկը մենակով այդտեղ նստած, ինտերնետ ուներ, կոմպյուտերով ու մի հատ գրատախտակ էլի ու մի տարի Просто ուրիշ вообще ոչի բանով չի զբաղվել Նարեկը։ Այս կստати շատ կարևոր մոմենտ եմ ասում, որևէ բան զրոյից սկսելուց շատ կարևոր է այդ առաջի этаպը, այդ նախապատրաստման ու այդ ոլորտը մարսելու этаպը, հա, ասենց ասենք։ Վերջը տենց մոտ մի տարի ինտենսիվ ուսումնասիրելուց հետո սա կարելի ասել գաղտնիքները պարզած արդեն, ոնց որ մտանք շուկա, մի հատ շատ հետաքրքիր բան ասեմ, ոնց արեցինք այդ, մի հատ Անդրեյ Պարաբելում կար ժամանակին, բաներ ռուսերի քոչեր, հիմա եկա, հա, Հիմա հա, վաղուց ոնց որ չեն նայել։ Ռուսական այդ սենց ասած այդ քոուչինգի ու այդ բանի դասընթացների կնքահայրն է, էլի, սենց ասած։ Հա, այդ Անդրեյից մի հատ թույն բան լսեցինք, ուրեմն կոնսալտինգի մասով էր ինքը ասում, թե ոնց կարաս կոնսուլտանտի բիզնես սկսես, մասնավորապես վերցնում ես, մենք տենց էլ արեցինք, Նարեկը կոնկրետ հենց մտավ այդ շուկա, որպեսզի հասկանանք լավ մեր մոտ չի աշխատում, ինչը չեն կարում անենք, որոշեցին թե հարց ու փորձ անեն մարդկանց, ովքեր կարում են անեն, ովքեր successful case-եր ունեն, ու այս Անդրեյի ոնց որ բանը օգտագործելով մեթոդը, ինչ էինք անում, Նարեկը, ասենք դիցուկ, վերցնում ես, ասենք 50 հատ crowdfunding campaign անող, ու իրանց ասում ես, բայ ես կոնսուլտանտ եմ, ոբշեմ, կարամ օգնեմ, որ դուք էլ ավելի լավ ձեր գործը անեք, ու ես սկզբում անվճար կարամ էլի այդ ձեր համար անեմ, հետո երբ որ կտենակ գոհեք, ձեր մյուս կեմպեյնները արդեն վճարովի էլի կանենք, ուզում եք, ասում են, իհարկե ուզում ենք, դե անվճար կոնսուլտացիա, այն էլ crowdfunding-ի ու իրանց փողով տեստ է կարել։ Вообще փող չենք վերցնում, Չէ, իրանց փողով իրանց համար, բայց տեստ է կարել, բանի, success-ը ձեր համար պայելու։ Բայց հիմա շարունակությունը լսի շատ հետաքրքիր է, ուրեմն դե որպեսզի հիմա ես քեզ կարողանամ խորհուրդներ տամ, ասում եմ արի մի հատ առաջերտին ինտերվյու պետք է անեմ քեզ, էլի։ Մի հատ սենց ասած նայենք տենանք դու ինչ ես արել, քո արածներից որը արդյունք տվել է, որը չի տվել ոնց որ, այդ սա հասկանանք ու դրա հիման վրա ես խորհուրդներ կտամ։ Ու տես պատկերացու 50 հոգու հարցնում ես, ամեն մեկը ասում է, SS արել եմ, լավ արդյունք չի տվել, SS արել եմ, թույն արդյունք է տվել։ Հիմա մտածում եմ, այս անեմ, այս ձևի տեստեր եմ արել, սենց արդյունքները այս տեստերը բերեբանման, այս ինֆորմացիան տվեց այն մեկը, իտոգում դու 50 հոգու ամբողջ փորձի դատան ունենում ես, ու սկսում ես այդ ինֆորմացիան փոխանցել մյուսներին։ Այս մեկին գալիս ես, ասում ես, գիտես, այսինքն բան արա, հաստատ կաշխատի, որտեղ ընդ մեկը քեզ ասել էր, որ ես արել եմ աշխատել։ Կամ այս մեկին ասում ես, չէ, հանգարցես չանես, էսի 100% չի աշխատել, որտեղ ընդ մյուսը քեզ ասել էր, որ այդ չի աշխատում, ու այդ մարդիկ դնում են ու այդ քո ասած խորհուրդներով շարժում են ու թույն ստացվում է սա։ Մենք ընդհանրապես այդ մի հաջորդ մի տարվա ընթացքում մոտ 100 հատ կեմպեյնի խորհրդատվություն էինք արել ու սա successful ասենք էլի։ Ու դրա հիման վրա Նարեկը մի հատ գիրք գրեց 57 Secrets of Crowdfunding-ի 57 գաղտնիքները, այդ գիրքը դառավ բեսթսելեր։ Մի ահագին ժամանակ Amazon-ում crowdfunding-ի ոլորտի գրքերի համար մեկն էր, որտեղ շատ գործնական խորհուրդներ էր այդտեղ, էլի, հասկանում ես։ Ու այդ 57-ն էլ ճիշտ ասած բանը, ճիշտ մարքեթինգային էլի մոմենտ էր։ Այն Heinz ketchup-ները կա, տեսած վրա գրած է, չէ, 57 flavors, ընդ իրական միան կրկոմբիգոն մի 20 ասենք թե համ ունեն, բայց գրել են 57, որտեղ այդ թվերը սիրուն թվեր է, լավ է տպավորվում, դրական էմոցիաներ է առաջացնում։ Նույն պրինցիպով դրին գրեցին 57 Secrets of Crowdfunding ու շատ լավ գնաց, ոչ մի հիանալի վիճակ։ Հետո հաջորդ քայլը մեր միանգամից եղավ այդ ամեն ինչը վիդեո դասընթաց դարձնելը, մի հատ վեբսայթ սարքեցինք, The Crowdfunding Formula անունը հենց այդ ժամանակ որոշվեց, որ գաղափարներ էր, որ մենք ֆորմուլան ենք գտել, թե ոնց պետք է crowdfunding անես, 12 հատ վիդեո դաս արեցինք, այդ վիդեո Նարեկն էր այդ դասերը բնականաբար կարդում, այդ այնտեղ step by step սովորացնում էինք, ոնց պետք է մարդիկ գնան, $500 սկսեցինք դոստուր ծախել այդ 12 վիդեոին, շատ լավ սկսեց վաճառվել, այդ արդեն սկսեց ռեալ փող գալ մեզ, այսինքն այն ոնց որ սաղ այդ Նարեկի տանջանքները տարուկեսվա, սկսեց արդեն արդյունք տալ էլի, ու բանը, դրանից հետո արդեն հասկացանք, որ այս լավ, ասենք հիմա սաղին սովորացնում ենք ոնց անենք, բայց հիմա վաղտ եկել է, որ մենք անենք, ու մենք պետք է նենց անենք, որ սենց $1 միլիոն մեր համար որպես մինիմում ֆիքսեցինք,
ու սկսեցինք ման գալ, դե մենք բնականաբար ոնց սկզբում ասեցի, Հայաստանի Հանրապետությունը ասենք, էլի քարտեզի վրա դնելու հարց ունեինք, հայկական պրոդուկտը աշխարհի վրա վաճառելու հարց ունեինք ու որոշեցինք այնպես մի հատ պրոդուկտ գտնենք, որը բոլորին հասկանալի կլինի, օրինակ ասենք, չգիտեմ, նույն Volterman-ը, հա, ինքը բումաժնիկ է, ինքը համ այն կոշկակարին ու կաշվի գործանողին է հասկանալի, հայտու բումաժնիկ ասենք ամեն մեկը իր գրպանը ունի, սաղին ծանոթ է այդ պրոդուկտը, համ ասենք ինժեներն է հասկանում, այնտեղ տեխնոլոգիա է, պլատաներ, բաներ, այնտեղ ակումուլյատորներ, չէ, ծրագրավորողին է այդ սաղ հասկանալի, այնտեղ soft-ը աշխատում, որը դու կառավարում ես application-ը եւ այլն, այսինքն ցանկացած ոլորտի մարդու, այն որ hardware, software, թե вообще ֆիզիկական պրոդուկտ արտադրող արհեստավորի համար այդ պրոդուկտը հասկանալի է։ Մեզ էլ պետք է հասկանալի լինի, այն որ ասում եմ կրոմի всего прочего, էլի, որ մենք ուզում ենք Հայաստանի ժողովրդին ոգևորենք։ Այսինքն մենք ցույց տանք, որ ժողովուրդ ամեն մեկը տունը նստած կարա կեսօր աշխարհի վրա պրոդուկտ ծախեք։ Ու ուզում ենք այդ բոլորին հասանի։ Դες սկսեցինք ման գալ, տարբեր պրոդուկտներ էինք նայում։ Այդ wallet-ի թեման, որ եղավ 16 թիպներ արդեն, Ազատի հետ ծանոթացանք, իդեպ մի քանի smart wallet կար այդ ժամանակ, մեկը դրսից էր, երկուսը Հայաստանից, երկրորդ wallet-ը բանն էր, Helton մի հատ ֆիրմա կա, ընտիր ֆիրմա է, կստացի, մեր երևի ամենավորակով consumer hardware արտադրող կամպանիաներից է Հայաստանի, Գերմանիա smart home solution-ներ են, էլի պաստավ կանում, Աշոտնա Մաշուրյան, մյուս պրոյեկտը օրինակ Իրանն էր, բայց այնց էր վերջում Ազատի պրոյեկտի վրա կանգնեցինք, հիմնական պատճառը կներես Աշոտենք ինքը smart home-ի բանել ուներ, չէ, solution-ել ուներ, հենց դա smart home solution-ներ է վաճառում, շատ բարձր որակի, ես ոչ թե հիանում եմ, ասենք իրանք ոնց են գործանում, էլի, ասենք իրաց մոտեցումները, ասենք ինքը իր սարքած պրոդուկտը տեստավորելու համար մի հատ առանձին պրոդուկտ է սարքել, ռոբոտ է սարքել, որ ասենք իր սարքած պրոդուկտը ճիշտ տեստավորվի։ Վերջ ասենք այդ արտադրական process-ը երևի չգիտեմ, իմ ունեցած իմ շրջապատում երևի արտադրական process-ը ամենալավը ասենք էլի այդ սպառողների մասով։ Ինչևէ, բանը, այնտեղ մի հատ հետաքրքիր մոմենտ եղավ, մենք գցինք բրինք վերջը Ազատի հետ որոշեցինք գնանք ու հիմնական պատճառը էր, որ Աշոտի մոտ այդ բումաժնիկը ինքը երկրորդական պրոդուկտ էր։ Իր հիմնական պրոդուկտը smart home-ն էր, իսկ մեզ պետք էր ում հետ որ մենք աշխատում ենք, ինքը 100%-ով ֆոկուս եղած լինի դրա վրա, էլի։ Ու Ազատն էլ ահագին ժամանակ աշխատել էր արդեն դրա վրա, ինչ որ պրոտոտիպներ բաներ ուներ, մենք իհարկե այդտեղից այդ digital marketing ասածը իր բարի լեն իմաստով սկսեց, այսինքն ստեմ երկու բառ ասեմ մարքեթինգի մասով, այն իմաստով որ մարքեթինգը ինքը շատ ավելի լայն է, քան հələ միջև հիմա լիքը մարդիկ անգամ ովքեր համարում են որ մարքեթինգի մեջ են, էլի ընկալում են, որտեղ օրինակ ամենակոքից են research-ներից սկսած, թե ոչ ինչ պրոդուկտ պետք է արտադրես, այդ արդեն շուկայավարման մասա, էլի, հա, որտեղ դու պետք է մտնես շուկա, ինչ պրոդուկտով պետք է մտնես շուկա։ Օրինակ Volterman-ի առաջի վերսիան նախ անունն էր ուրիշ, Zeno Wallet էր, որը հետո պարզվեց, որ Ամերիկայում շատ վատ բառ է, ասենք այդ xenofobia, xenofobia-ի բանի հետ է ասոցացվում, անտիսեմիտիզմ, բան, в общем, ինչևէ, անունը բնականաբար այդ research-ների իման վրա փոխեցինք, բայց նաև պրոդուկտը առաջնային, ինքը հեռախոսի զարյատկի հարցներ լուծում, ու եթե ինչ-որ տեղ մոռացար, ասենք այդ խաբար էր անում, քեզ որ մոռացել ես, բայց հանգարց ասենք հետ դառած չկա, էլ չես կարող գտնես, հասկացանք, որ այդ հերիք չի, որտեվ մենք լիքը ինտերվյուների բանի արդյունքում, շուկան ուսումնասիրելու արդյունքում ջոգեցինք, որ ինչ-որ մի քանի այլ feature-ա պետք, օրինակ այդ global tracking-ը։ Ու Ազատին ասենք, ախպեր, սենց բաների կարիք կա, Ազատը ասեց, հաշ չկա, ինչի կարիք կա, սաղ կլուծեմ ու դրեց սկսեց զբաղվել այդ պրոյեկտով, մի որոշ շաբաթ հետո բերեց արդեն լուծած տարբերակները։ Վերջը, գլուխները սրանով երկար չտանեմ, ուսումնասիրություններն արեցինք, հասկացանք, ասենք, ինչ պրոդուկտ է պետք։ Դաշը backbone branding-ի հետ, այդտեղ մենք էլ քանի որ առնվազն 1 միլիոն ռեյզ անենք, մեր համար կարող է ամեն ինչը ամենալավերը անեն, ու ամենալավ ձևով արվի։ Դիմեցինք backbone branding-ին, կպան տղեկը մեծ հաճույքով, ահագին երկար բրենդը մշակեցինք, մի 2 ամիս ուսումնասիրությունների ու մշակումների արդյունքում նոր անունը հայտնվեց Volterman-ը, ու դա կստացի հետաքրքիր case է, էլի, որ
միած սենյակ էինք վերցրել, առանձին սենյակ էինք բարձել հենց իմինը Որտերմենի համար, տելևիզոր էինք դրել, գրատախտակ, բան, պրինտեր մի հատ մեծ, որ այնտեղ ինչ-որ նկարներ, բաներ տպում էին, կոնկուրենտների ֆոտոները կամ մեր ուսումնասիրությունների այդ ինֆոգրաֆիկաները, բաները կպցնում էինք պատերին, ու այդ սենյակ, որ մտնում էինք, մենակ Որտերմենից էինք խոսում, այսինքն ուրիշ ոչ մի բան, ու գալիս ենք բոլորս, ասենք ես եմ, Նարեկն է, Backbone-ի տղեկը Ազատը բան մտնում փակում են, ոնց որ աշխարհից կտրվում ես ու որտեղ որ 3 կանգնել էիր, այդտեղից շարունակում ես քո մշակման process-ը, էլի։ Շատ հետաքրքիր experience է, Backbone-ի ոնց որ բաներից էր, մեթոդներից էր, թե ոնց է պետք բրենդը մշակել։ Վերջը դեռ հիացած ենք, թե ինչ լավ ստացվավ սա բան։ Սաղ տեղերը դուխով հայտարարում էին, որ մինիմում $1 միլիոն պետք է անենք, իհարկե լիքը մարդ մեզ գշի տեղեր դնում, որ մի ամսում պետք է $1 միլիոն հավաքես մի հատ պրոդուկտով, որը առաջի անգամ է լույս աշխարհ հելնում, ջոկում ես ու շուտ պրոտոտիպը վերջ է։ Այդ շատ ձիքի բան էր, էլի շատերի համար, բայց մեր համար ոնց որ գիտես, ոնց է ցելը դրել ես, որ պետք է։ Այդ վաղ դու չես հասկանում, այդ հնարավոր է թե չէ։ Այդ վաղ դու գիտես, որ պետք է։ Ասենք, ես դες մեկ-մեկ մատ օրինակ եմ բերում, ասենք այդ ձևի кейսերի համար, ոնց որ առյուծը հարցակվել է երեխուդ վրա, ասենք դու այդ վաղ չես գցում բռնում, դու կարաս այս առյուծի հետ կռիվ տաս, թե չէ, ինքնաուժեղ թե դու, զենքդ մոտը տա, թե չէ, երեխուցդ ինչքան հեռու է գալ, ոչ մի բան չես մտածում, պրոստը պետք է գնաս ու փրկես։ Ու վсё, դու ասենք առանց ոչ մի բան մտածելու գցվում ես, ասենք այդ առյուծի հետ կռվի մեջ, դու կարող ես կռվես, եթե կռվես է, բայց այնտեղ մի հատ նյուանս կա, որ այդ կռվելը որն է, պետք է քեզ ուտի։ Բայց որ քեզ կերավ, կշտանում է, իտոգում երեխուդ կյանքը էլի փրկում ես, էլի վերջի հաշվով։ Ֆանտաստիկ համեմատություն էր, ֆանտաստիկ։ Այս ինչի համար գրեմ այդ գրքում։ Արխային։ Այդ ինչի համար եմ ասում, որտեվ մենք իրապես այդ տենց են գործին մոտենում։ Մենք նայում ենք ինչա պետք։ Այ որ սենց եթե էս ըլնի, որ կոպիտ ասած, ասենք Հայաստանի էկոնոմիկան կփրկվի, խոսքի օրինակ եմ ասում, հա։ Նու տվյալ դեպքում ունենց էր, որ եթե մենք այդ միլիոնը հավաքում ենք, մենք մի հատ լրիվ ուրիշ ստատուսում ենք հայտնվում, այն որ ասում միլիոնի վաֆրիկի միլիոն, հետո դե մի հատ հոգեբանական պահի կա, որ ասենք $950,000 հանգարց հավաքես, այս վիճակա սաղ կասեն, հա, դե միլիոն չծկել, կամ $950,000, այդպես նա շուտ ինչ որ մի հատ թիվ է, էլի, բայց $1 միլիոն, դա լրիվ ուրիշ թիվ է։ Ու ասենք մենք ուզում ենք ոգևորենք մեր հայաստանցիքին, դրա համար արդեն այդ միլիոնը պետք է։ Մենք ուզում ենք դրսի շուկայում մի հատ պինտեղ զբաղացնենք, էլի, դրա համար արդեն այդ միլիոնը պետք է, այսինքն միլիոնը ինքը շատ կլուչիվոյ թիվ էր, էլի։ Ու որպեսզի այդ միլիոնին հասնենք, այտենց այնպես մտերից ծեր ներդրվում ենք։ Այդ ժամանակ ոչ եմ արդեն գլուխներդ երկար են տանում, բայց հետ գալով դիջիտալ մարքեթինգի ուզում եմ բան անեմ, համել թեմայից չշեղվեմ, հետ գալով դիջիտալ մարքեթինգին, մենք օրինակ հասկացանք, Նարեկը նաև իր փորձից ու այդ 50 տարբեր մարկանց ինտերվյու անելուց ելնելով ասեց, որ ասենք եթե $1 միլիոն ուզում ես հավաքես, մի $100,000 դի մարքեթինգի վրա ծախսես։ Շատ կարևոր կտոր էր։ Նույն այդ վաղ ոչ մեկս չունեինք այդ 100,000-ը, ես շուտես մի 5,000-6,000 սենտ ինչ-որ փողեր միջև 10,000 կարում էի, ասենք տայի, ազատն էլ ասենք այդ վաղ ֆինանսական վիճակը լավ չէր, ասենք իրար պարտքով փող էինք տալի, ասենք սենց վիճակ էր այդ վաղ։ Ու Business Angel Network-ը այդ ժամանակ մենք հիմնադրեցինք զուգահեռ 2017-ի սկզբին, այդ ուրիշ թեմա է, մենք Global AM հասարակական կազմակերպություն ենք, որով ստարտափի համակարգի բացերն ենք էլի փորձում դրացնել։ Հեսա կստացիք խոսանք դրա մասին, դա է կարևոր բան։ Հա, Business Angel Network-ը բացեցինք այդ ժամանակ ու առաջի investment-ը network-ի հենց եղավ բանը Որտերմենը, եթե չեմ սխալվում, տոլի 100, տոլի $110,000 ինվեստիցիա տեղից ռեյզ արեցինք ու տենց մեծ հաջողությամբ այդ փողերը սկսեցինք ծախսել, շատ գրավ վիդեո նկարահանման process-ը, ամենաառաջի անգամ էինք crowdfunding-ի վիդեո նկարում, ահա որ տանջել ենք սաղ սաստավին, այդ նկարելու process-ում, в общем, Ստացի կներես մի հատ բան հիշացնեմ այդ պահին այդ վիդեոն Ռաֆիով վիդեոն որ կա Ռաֆին այդ դերասանը ստացի ինքը հետո սկսեց հմեկում էլ հաղորդում վարել ու այդ վիդեոն հենց այդ Վոլտերմանի վիդեոն իրականում այդ 2017-ին էր եթե չեմ սխալվում ինքը այդ ժամանակ մարքեթինգային ասենց ծախող վիդեոյի էտալոն էր ծախող վիդեոյի դրանից հետո արդեն սկսեցին գալ այն Բրիսլին, չգիտեմ, այս մյուսը, այդ մյուսը, բայց էդի ես միշտ ասենք իմ բոլոր հնարավոր դեպքերում, кейսերում ես էդի ցույց էի տալիս, որտեվ ցույց է տալի խնդիրը ու ցույց է տալիս այդ խնդիրը ոնց է լուծվում ու ռեալ, սենց ռեալ մարդու վրա, ու ասում ենք հեսա, էսի հենց մարքեթինգը հենց էսա
Այն մնացածը ինչ որ կա, խառը շարժում է։ Այդ բեսամ շոյում է, իրականում ես քո ասածը, որտեղ մենք այդ վիդեոյի վրա ապեր երևի մի երևի 5 ամիս ծախսել ենք։ Նու ասենք հիմա մենք production house ունենք Millennium 5-ը, որ ասենք նմանատիպ վիդեոն արդեն 2 ամսում կնկարեն, մենք մի 5 ամիս առնվազն տանջվեցինք այդ վիդեոը, կարող է ավել միջև նկարենք ու ասացիդ պես այնտեղ ամեն բանի վրա են բառը, բարձր ասես, ցածր ասես, ինչից հետո ցույց տաս, ասենք օրինակ չգիտեմ, այնտեղ բանը վերջում ասենք ինքը որ գալիս է Ռաֆին, պետք է ասենք անպայման Tesla ալնի ավտոն իրա։ Ու պետք է լավ Tesla-ն, իսկ 2017-ին 2-3 հատ Tesla կար Երևանում, ասենք պետք է ու причем մենք բաներ այդ X մոդելն մեծը որ կա այդ պետք է էլի ասենք ոչ էլի տենց ընկերներ ծանոթներ սաղին խառնենք ասում են ախպեր թույն Mercedes կա թույն S կա դու ես իմ այնտեղ 17 թվի չգիտեմ ինչ որ փոխած ավտո էին բերում ինչ որ սպորտ կարա բան ասում ենք չէ կոնկրետ Tesla պետք է լինի ու այդ ինչից ելնելով որտեղ բանը մենք այդ ուսումնասիրությունների արդյունքեր սաղել այդ կստացի ես հիմա ովքեր որ լսում են ասենք լայվը ովքեր մարքեթինգի մեջ են հատուկ ուզեմ դրա վրա միշտ ուշադրություն դարձնել այսինքն ամեն ինչը պետքա data driven լինի այսինքն դու պետք է data հավաքես տեղեկատվություն դրա հիման վրա որոշես այդտեղ այս ավտոն լինի թե այն նույն Բրիսլիի ժամանակ օրինակ պարտադիր պետք է այնտեղ լաբրադորը լիներ ու պիտբուլը լիներ ասենք որտեղ օրինակ ամերիկացիների մոտ ամենատարածված ասենք շները դրանք են ու ամենա ասենք այդ խնդրեմը շատը իրանց մոտ լնում է ու իրանց ամենաշատն է լաբրադորը բան retriever-ը կներես retriever-ը ու նրանք իրար մոտիկ բաներ են պարոդաներ են golden retriever-ը սրանք ոնց որ այսինքն միտքս հետեւյալն է էլի որ լուբոյ բան որ ցույց է տալի ինքը պետք է պարզնի մտածած լինի թե ինչի ես հենց այս ցույց տալի ու մենք քանի որ տեխնոլոգիական product ենք ծախում ու մեր ուսումնասիրությունները ցույց էր տվել որ որտեղ մենի առաջի գնորդները այդ tech-savvy դեմքերն են early adopter-ներն են այն որ ամեն ինչի նորն են սիրում ասենք իրանք տես տեխնոլոգիական ասենք թեմաները ոչ թե օգտագործում են շատը նրա համար որ օգուտ է իրանց այլ նրա համար որ իրանք պետք է ֆիքս պլանան իրանց շրջապատում ես առաջինն եմ որ ունեմ ու Tesla-ն այդ վաղ ամենատրենդի մեջ ավտոներ ու ինքը լրիվ ուրիշ էր ավտոպրոմի ասենք միացնես նոր էրա էր էլի ոնց որ այդ որպես օրինակ եմ ասում ու բայց այնտեղ ամեն ինչ ասենք այնտեղ որտեղ աղջկան ցույց տվիր որտեղ տղուն բանն ասես գցե բռնել էի Ինքը դաժե թե չեմ սխալվում Հյուսիսայինի են KFC-ում էր չէ ոնց որ այդ տարածքում էր նկարած բանում Իտալիանում մի կտորը Իտալիանում էր իրականում մենք այդտեղ պախոդու sense կողքից Հայաստանը բրթում ենք այնտեղ Գառնին էլ կա հրապարակն էլ կա Իտոգում լիքը ընկերներ էին եղել որ Ամերիկայում այդ վիդեոն տեսել էին չիմանալով որ հայկական է ինքը հոп Գառնին մեջ է այս ինչ աշիվա բան սկսել էին research անել հետո պարզել որ հայկական է էլի դե այն վաղ բան էր նաև հայկական կամպանիայով չէիր կարող campaign launch անել հիմա էլի մի մոմենտ բացել էին տոյլի փակեցին Kickstarter-ը տենց է չբացես ու մենք ստիպված նաև կամպանիան Ամերիկայում գրանցած կամպանիայով ենք այդ crowdfunding անում ու ասենք առաջայսկից ոչ մեկ չէր հասկանում որ այդ բանը հայկական product է էլի վերջը տենց ու 140 այդ մենք այնտեղ իհարկե լիքը ուրիշ հետարքիր բաներ Նարեկը вообще մի հատ հոդված էր գրել դրա մասին թե ոնց ենք step by step մանրամասն գրել էր թե ոնց ենք մենք $2 միլիոն raise արեք բանով որտերմենով ու արդյունքում մի ամսում 1 միլիոն հավաքեցինք հետո եւս մի որոշ ժամանակ հետո 2 միլիոն հետո մինչեւ 3 միլիոն հելավ ու Նարեկը տես մի հատ հոդված էր այդ հոդվածը Forbes-ում էին տպել նու կոնկրետ ամերիկյան ասենք Forbes-ում հրապարակել էին նայեք սովորեք թե ոնց են ասենք միլիոն raise անում էլ ու ինքը տես կլասիկ case էր դառել էլի վերջը տես իրականում այդ կստացի այդ մոմենտով էլ ասեմ խիստ կարևոր է որ մենք բոլորս մեր բոլոր փորձերով ու գիտելիքներով իրար հետ կիսվենք ու մենք ասենք այդ այն որ ասում եմ ոչ թե գիտես ինչ ձևի են կիսվում մենք մեր ամեն ինչով ոնց որ այսօր մի հատ նորություն իմացանք այսօր կիսվում ենք մաքսիմում կարող է մի շաբաթից օրինակ մենք ունենք TCF-ում know-how ոնց որ այդ meeting-ը դրա մասին էի ուզում ասել հա ասեմ դրա մասին թե թողենք այդ չէ իհարկե ասենք այստեղ մի հատ շատ կարևոր բան էլ ասեմ իրականում ես ամեն շաբաթ հետևում եմ այդ know-how-ներին ուզում հասկանալ այդտեղից ուզում եմ հասկանալ այդտեղից ինչը կա որ ես գիտեի ինչը կա որ չգիտեի ինչը կա որ իմ համար բացահայտում էր ու տենց լիքը շատ հետաքրքիր кейս է կա սովորաբար 8-ից 2-ն եմ ես իմանում
Սովորաբար, որովհետև անենց փախած բաներ են քերում ժողովուրդը, իսկապես անենց փախած տեխնիկաներ ու փախած տակտիկաներ են քերում, որ ասենց մտածում ես, ասում ես, էսի շատ པարզ է, բայց ոնց Այդ ես իրականում ճիշտ ասած բան կանեմ, գիտես, տեն շատ խորտ կտամ բոլոր թիմերն անեն, էլի, այդ որտեվ ցանկացած ոլորտում, էլի, ոչ միայն digital marketing-ում, ոչ միայն crowdfunding-ում, էլի, ցանկացած ոլորտում այդ նորությունները գտնելը, այդ growth հակերական ասենք, էլի, մոտեցումներով նոր բաներ գտնելը ու իրար մեջ share անելը շատ արագ տեմպ է տալիս զարգացման։ Իև ես վերջերս մի հատ տես բան եղավ, Wow HR տես մի հատ մրցույթ կար, այնտեղ մի քանի նոմինացիա կար, կազմակերպություններին պրիզեր էին տալի, այտենց լավագույններին, причем այնպես кайֆ էր, այդ լավագույնին էլ ընտրում էին իր հետ մրցողները, դիցուկ 6 կամպանիա, մրցում են ասենք level up նոմինացիայի համար, level up այն իմաստով թե ում թիմն է ամենաարագը աճում, էլի, մարդիկ։ Ու այդ 6 հոգին իրանք էին ընտրում իրանց մեջից որն է լավագույնը։ Այսինքն կոնկուրենտներ էլ իրար։ Ու level up-ով մենք բնականաբար մեր համար բնականաբար դες ուրախ ենք տան մի քիչ դրություն չլինի ասելը, բայց կարճ ասած առաջի տեղը բռնեցինք։ Նույնտեղ բայց լուրջ կամպանիաների հետ ենք էլի մրցե, ասենք Philip Morris-ը խոսքի օրինակ Coca-Cola-ը 100 տարվա պատմություն ունեն, ստարտափներից է կային Menu-ը, բանը, ոչ եմ։ Ու այդտեղ ու մենք այդտեղ մասնակցում ենք know-how-ով։ Այդ երկու բառով ասած, ինչ է իրանից ներկայացնում, ուրեմն մեր մոտ պարտադիր է, որ բոլորս անընդհատ ու շատ արագ սովորենք ու ամեն շաբաթ ինչ-որ մի հատ նոր գործիք, ինչ-որ մի հատ նոր ստրատեգիա պետքա դուրս բերենք կամ գտնենք, որը որ մեր աշխատանքը դարձնում է յուրաքանչյուրիս աշխատանքը դարձնում է ավելի էֆեկտիվ։ Այնտեղ չգիտեմ, scraping-ի հետ կապված գործիքներ կարողանալ են էական չի, որևէ ստրատեգիա կամ գործիք։ Ու գաղափարն ինչու՞մ է, որ ամեն մեկը պարտադիր պետք է շաբաթը մի հատ նոր բան գտնի ու հետո երկու շաբթի բոլորով հավաքվում ենք, ասենք չգիտեմ, կամ 50 հոգի ասենք հավաքվում է, ամեն մեկը պատմում է իր նախորդ շաբաթվա գտածը։ Արդյունքում ինչ է տեղի ունենում, յուրաքանչյուրը 50 շաբաթվա գիտելիք է ստանում մի շաբաթում։ Ու համել ինքը գիտի, որ ինքն էլ իր հերթին պետք է բանանի, նորություն բերի, անընդհատ փնտրտուքների մեջ է, ասենք, նոր ստրատեգիաներ, նոր գործիքներ, էլի։ Նու մենք իհարկե դրանցից ֆիլտրում ենք, այն իսկականից այն ամենալավ մի 10-15-ը ենթադրենք, ամեն ասենք երկու շաբթի հրապարակում ենք, էլի, Նարեկը իր page-ով հրապարակում է, փորձում ենք տենց բոլորի հետ կիսվենք, այդ գիտելիքը սարին տանք, էլի։ Ու այդ շատ նաև վեբ կայքում մեր վեբ կայքում էլ ենք դնում, հա ճիշտ է։ TCF.team կայքում դնում ենք։ Այտենց ժողովուրդ ջան, այսինքն digital marketing-ի մեջ մտնելը մեր սենս է եղել, մի քիչ տենց հերվից եկա TCF-ի մասին պատմեցի։ Մեր մոտ այտենց առաջին $1 միլիոն եղավ, բայց դրանից հետո մենք արդեն, չգիտեմ, 10 քանի հատ արդեն մեր вообще միջին հավաքած փողը 1.3 միլիոն դոլար է կազմում։ Ամենաշատը մի հատ իռլանդական ստարտափ կար, իրանց համար ենք raise արել $4 միլիոն մոտ, բանը Bionic Gym-ներ։ Հիմա մեր ոնց որ հաջորդ ցելը 5 միլիոնն է։ Մի հատ լավ պրոյեկտ ունենք UV Mask-ը, մի քիչ առաջ $2 միլիոն հասանք, հիմա կարող է դրանով 5 միլիոնը հասնենք, տենանք։ Այդտեղ էլի իհարկե հետաքրքիր բաներ կա։ Հետո մի հատ կարևոր բան եմ ուզում դրա մասին ասեմ, որ այս growth hacker-ական մոտեցումներով այդ գործ անելը ինքը միշտ challenge է, միշտ բարդություններ է, խնդիրներ է։ Ես օրինակ արդեն շատ առաջ, երևի մի 10 տարի առաջ մանտրաժ էին գնում խնդիրներից։ Ասում էի, «Իսկի չի ստացվում, այնխի չի ստացվում», ինչ որ նույն ասենք իդրամի ժամանակ ինչքան խնդրեմ կար, ինձ ասենք այնքան խնդրեմ, որ ինձ մի մոմենտ, ոչ մի քանի ամիս տարի բերթում են ինձ պահել, ասենք իդրամի գործերով, էլի։ Լիքը խնդիրների մեջով էինք ասում, ու ես ներվայնանում էի դրա վրա, էլի, ասում էի, «Խի ախր դու պետք է գործով զբաղվես, խի դու ունգացես խնդիրները լուծում, խի պետք է սա խնդիրներն էլի»։ Հետո մի հատ մոմենտ է գալի, դու հասկանում ես, որ ձեռնարկատիրությունը ինքը հենց այդ խնդիրները լուծելու շարքն է։ Այսինքն քո գործն է, տառավոտը որ դու աշկերտ բացեցիր եկար գործի, դու պետք է սկսես խնդիրներ լուծել։ Ասենք, այդ շատ հետաքրքիր ինսայթ է իրականում, էլի։ Ու դու սկսում ես հասկանալ այն աշխատավարձով աշխատողի կյանքը ձեռնարկատիրոջ ասենք կյանքից ոնց է տարբերվում։ Ու երբ որ քո մոտ ամբողջ թիմն է այդ mindset-ով լնում, հա, լիդերներն ու ձեռնարկատերերը, ու ամեն օր իրանք այն ամենա բարդագույն խնդիրները գտնում ու լուծում են, այդտեղ այդ արդեն տեմպը զարգացման լրիվ ուրիշ է։ Ու դու բնականաբար ընկնում ես առաջ, որտեվ
բոլորը այդ խնդիրներից խուսափելով ըտե չեն գալի ու այդ խնդիրները լուծելու արդյունքում այն ինչ որ կարա ստանաս, իսկ ամենաբարձ ճամփով ամենաթանկ բաներն ես էլի ստանում, չէ՞։ Ոնց որ իտոգում էսա քեզ է հասնում։ Կոպիտ ասած էլի։ В общем, այտենց։ Շատ լավ էր, թույն էր, ֆանտաստիկ էր, ասեմ իրականում էս էլ կգրվի այն գրքում շատ հանրահայտ։ Ինչի համար, որտեվ Գեբջան, իրականում մի քանի բան կա, ասենց ասեմ, ամեն անգամ քո հետ շփվելուց, ասենց պրոստը անկեղծ լինեմ, ասենց ինչ որ թազա իմ համար ինսայթ եմ բացահայտում։ Հիշում ես մի անգամ չեմ հիշում ինչ որ հանդիպման ժամանակ տենց խոսում ենք ու մի հատ հետաքրքիր իդեա ասացիր ոնց կարելի է չափել մարդը ինչքան է մարդ մարդու կյանքի արժեքը, հա։ Այո, մարդու կյանքի արժեքը ու այդ ժամանակ այդ շատ պարզ իդեա էր, որ տվեցիր ու այդ ժամանակվանից էդի նստած է ստեղ այս փոքր տենց ящիկի մեջ, էլի։ Ու իրականում մինչև այդ ես լրիվ ուրիշ ձև էի պատկերացնում, բայց հետո որ դու ասեցիր, sense ոնց որ գիրքը դրեցիր պոլկի մեջ, որտեվ ասեցիր, sense ուղղություն կա։ Ու ասում եմ իրականում էլ իմ համար տենց ֆանտաստիկ ինսայթ էր այս նորվա ասածիդ մասը, որտեվ ես հենց հիմա ինձ եմ տենում եւ տենում եմ օրինակ մի տարի, 2 տարի առաջ, որտեվ մի տարի, 2 տարի առաջ ես տես ներվայնան մի ասում եմ, «Արա խի չի ստացվում, խի ասենց» եւ այլն։ Հիմա էլ կա այդ խանդրան մեկ-մեկ գալիս է, բայց իրականում այդ խնդիրները լուծելով նոր դու հասկանում ես, որ կա էլի այդ պրոցեսը։ Գործը դա է, հասկանում ես, որ գործը հենց այդ խնդիրները, այդ խնդիրները չլի դու գործ չունես, կարաս հանգիստ մնաս կանեն էլի։ Ու այդ հանգիստ նստելը դա էլ արդեն տանում է լճացում, էլի դու ասում ես, «Ալա դե լավ էլի, sense չի կարելի»։ Իրականում կուզեմ մի երկու բառ դու ասես այդ կյանքի արժեքի մասին, որտեվ էլ եմ ասում իմ համար դա շատ sense պարաժայուշի բան էր, էլի, sense իմ համար շատ էր տպավորվել, էլի այդ պահը։ Հա, ցավը տանեմ, այդ շատ ուրախ եմ, որ տպավորվել եմ, ու ինչի եմ տենց ասում, ինչ եմ ուրախ, որտեվ այդ իրականում քիչ մարդկանց է, ու համենայն դեպս ես չգիտեմ, կամ քչերի հետ եմ այդ լսել, բայց ինչևէ քչերին ոնց որ այդ ամեն ինչը տենց հետարքրում իրապես, էլի։ Ինձ օրինակ այդ շատ էր հետարքում, այսինքն այդ սաղեկինը որտեղից այն փոճուր ժամանակ, որ սկսում ես ասենք կյանքի իմաստի մասին մտածել, ու ամեն մեկի մոտ այդ մի ձև զարգանում է, ինչ որ մարդիկ պաուզայի վրա են դնում, ինչ որ մարդիկ խորանում դեպրեսիայի մեջ են գնում։ Ես էլ այդտենց խորացա ու вообще ոնց ասենք հանուն ինչի ես ապրում այդ մտքից, այնտեղ հանուն մարդկության, ինչի համար է вообще մարդկությունը պետք sense բաներ կար մտքեր, հետաքրքիր կարանք դրան անդրադառնանք, բայց եկա նրան, բալա ոնց չափենք, ասենք այս մարդկանց ապրող մարդկանց ում կյանքն է все-таки արժեքավոր, ումը չէ, ումը շատ, ումը քիչ, ոնց ինչ միավորով չափենք, ու ես հասկացա, որ քանի որ մարդկության համար ես ապրում, ես մարդով էլ պետք է չափես, այսինքն միավորը պետք է մարդ լինի։ Արդյունքում, քանի հոգու համար ես ապրում, այդքան էլ կյանքդ արժի։ Եթե օրինակ դու քո համար ես ապրում, ինչը նորմալ է, հələ մենք չենք ասում լավ ու վատ, մենք ասում ենք ոնց որ այդ միավորով չափած թանկ ու էժան, հա? Ոնց որ եթե դու մենակ քո համար ես ապրում, ասենք դու որոշել ես, այն որ ասում են, չէ, ճամփորդելն է իմ նպատակը, օքեյ, ճամփորդում ես, кайֆ է, այս երկիրը տեսար, այն երկիրը բաննա, ինչ եղավ, դու քեզ լավ զգացիր, դու մի միավորանոց կյանք ես ապրում։ Հիմա որ դու ապրում ես ընտանիքիդ համար, դեռ 7 հոգանոց ընտանիք է, մամա, պապա, կին, երեխեք, բան, ասենք դու ապրում ես 7 հոգու համար, քո կյանքը արժի 7։ Ասենք ձեր թաղի համար ես մի հատ հարց լուծում, ասենք այնտեղ երեխեքի համար գորկա սարքիր, բան, այդտեղ 1500 հոգի ապրում են, դու 1500-անոց կյանք ես ապրում։ Իսկ եթե դու մի հատ համամարտկային հարց ես լուծում, ասենք չգիտեմ, ինչ որ ռակի դեղ ես գտե կամ ասենք մի հատ մեծ սոցիալական ցանց ես սարքել կամ Մարսն ես կոլոնիզացնում խոսքի, ու այդ սա ռեալ բաներ է, որ հիմա մեր նման մասից ոսկորից մարդիկ նստած այդ դրա վրա են, ասենք աշխատում, այդ վաղ դու արդեն 7 միլիարդանոց կյանք ես ապրում։ Ու ամենակարևոր ինսայթը իմ համար է սրան գալուց հետո որն էր, որ արդյունքում այդ քո ձեռն է, այսինքն դու ես որոշում քո կյանքի արժեքը։ Ոչ թե դու ինչ-որ մի ձև ապրում ես, հետո կողքից գնահատում են, այլ դու ի սկզբանե որոշում ես ես ում համար եմ ուզում ապրեմ, քանի հոգու համար եմ ուզում ապրեմ։ Ու այդ համամարտկային հարց լուծողների ու քո գործիքները լրիվ նույնն են։ Նույն միսը, ոսկորը, նույն ուղեղը տա, աշկունքդ, բան, ասենք, հա, ու ի՞նչն է տարբերվում, ասենք քո ու խոսքի չգիտեմ, ընդ Իլոն Մասկի կամ ասենք թե եւ այլն, Մայր Թերեզայի կամ Ջեֆ Բեզոսի տարբերությունը ի՞նչն է, մտածողությունը, այսինքն
դրած նպատակները ինչի մասին ես դու մտածում նույն քո ուղեղը ինքն էլ ունի չէ այ այս ուղեղը կարաս համես մտածես համես ինչի մասին ես մտածում դրանից որոշվում է քո անելիքները դրանից որոշվում է քո կյանքի արժեքը այս իմ համար շատ կարևոր մոմենտ էր որտեղ ես դրանից հետո ռեալ իմ սաղ արժեքային համակարգն ասենք նաև դրա պատճառով փոխվել ասենք հա օրինակ ես օրինակ մի քանի տարի առաջ իմ նպատակին այդքան նվիրված չէի որտեվ ես օրինակ մտածում էի բա ընտանիք, բա երեխեք, բա այս, բա այն ու մեկ-մեկ տենց որ մտածում ես, ասես բա հիմա դիլեմա ալնի, ասենք, ես ընտրում թե այն, որը պետք է ընտրես, բա հիմա ու ես հետո մի մոմենտ եկա, որ ես հասկացա, չէ, всё-таки նպատակը սա ամենակարևորը, որտեվ իմ ընտանիքը անգամ այդ նպատակից մասն է կազմում։ Եթե ընդ է հասա, ընտանիքս էլ է երջանիկ լինելու։ Եթե ընդ չհասա, ընտանիքս իմ ուզած աշխարհում չի ապրելու։ Ես իմ ընտանիքի հարցը չեմ լուծելու ու հասկացա, որ չէ, իմ համար իմ ընտանիքից ավելի կարևորը այդ իմ նպատակին հասնելը։ Բայց հետո մի ահագին վախտել տևեց, միջև իմ դուխը հերիքի, որ ես այդ բարձրացային ասեմ, որտեղ Հայաստանի Հանրապետությունում մեր իրականության մեջ ասենք այդպես բան ասել, որ ինչ որ բան ավելի կարևոր է, քան քո ընտանիքը, այդ ասենք, բա ինչա խոսում դու ապուշ չես, բա, ասենք սենց մի հատ ռեակցիա է։ Իհարկե առաջի հերթին ասենք իմ ընտանիքն է ասենք այդ սա շատ ճիշտ հասկանում ու ընկալում, այդ ինձ լուրջ ֆորրա է տալի ասենք էլի բոլորի հանդեպ ասենք այդ տենց ոնց որ իմ բացառիկ ակտիվն է ասենց ասած հա իմ ընտանիքի մոտեցումը ոնց են ասենք իրանք ինձ թողում որ ես ինչ ուզեմ անեմ հա ասենց ասած ասենք որ լուբոյ ռիսկի տակ կարաս մտնես լուբոյ ժամ սուտկա կարաս ինչի վրա ասես ծախսես ու դու գիտես որ մեջքդ պինդ է էլի ոնց որ բայց հետո նաև մоральնի առումով դու պետք է խիստ համոզված լինես այս քո ասածի մեջ պատրաստ լինես լուբոյ բատալյաներին սենց ասած որտեղ դուխով բարձրացնես հիմա ես որ սենց ասում եմ ով ասի ես ինչ ես խոսում այդ տենց չի ասենք եթե տրամաբանության սահմաններում խոսանք պատալո 40 րոպեանոց մի հատ ասենք ճարի արդյունքում ես կհիմնավորեմ որ այդ ճիշտ է հենց տենց է ու ես պատկերացնում եմ եթե մենք всё-таки ունենանք ազգում այտենց մտածողներ ել չեմ ասում եթե ազգովի տենց մտածենք մի հատ լրիվ ուրիշ ծավալի արժեք կգեներացնենք մարդկության համար ու ասենք ամբողջ մարդկության համար գերագույն հարցերից մեկը կլինի Հայաստանի Հանրապետության ու հայության լինելը, բարգավաճելը, առողջությունն ու հարստությունը, որտեղ վերջի հաշվով դու նայում ես տես մի հատ ազգա, որը ծառայում է ամբողջ մարդկությանը, որի վերջնական խնդիրը մարդկության երջանկությունն է ու դրա մասն էլ հիմա դու կասես եթե այդ թեմային պետք է անդրադառնալ բայց ուզում եմ ասեմ այդ արժեքը հասկանալը ինքը տես կլուչիվոյ մոմենտ է եղել որ դու կարող ես գնահատես ասենք արժեքավոր կյանք ես ապրում թե չէ էլի իրականում Գևջան այդտեղ շատ կարևոր ու շատ sense էմոցիոնալ բան է որովհետև օրինակ ես իմ շրջապատում էլ ունեմ ծանոթներ ընկերներ ով sense գիտակցաբար գնում են այդ իդեային բայց դեռևս այդ քո ասած այդ պատրաստվածություն այդ ճկունությունը հոգևոր դեռևս հələ չկա էլի տենց որ ասում եմ իմ շրջապատում ինձ էլ ներառյալ էլի ես որովհետև ես դա հասկանում եմ որ ինչ որ տենց big idea-ի հետևից պետքա գնալ բայց դեռևս տենց ինչ որ այդ քո ասած ընտանիք ընկերներ բա ինչ կմտածեն բան դեռևս տենց ինչ որ սահմանափակումներ կա բայց հուսով եմ ինչ որ մի պահի կհասնենք էլի այդ իդեային ու տենց բոլորով sense սինխրոնիզացված սպինների նման մի ուղղությամբ բան կանենք կխփենք որ այդ քո ասած այդ մեր հայրենիքի մասով տենց մեծ գնանք առաջ էլի Գևջան ես գիտեմ որ դու նաև ժամանակ առ ժամանակ նաև կրթական նախագծերին հատկապես բիզնես կրթական նախագծերին ներգրաված ես լինում ներգրավում ես նաև TCF-ում ունեք տենց կրթական process-ներ ես կուզեմ այդ կրթականի մասով ասես որտեվ մեր լավ ընկեր Գրիգորի ու Հայկի հետ տենց նախագիծ էի կանում պլյուս կետում էլ եմ ասում TCF-ում ունեիք այդ ջունիոր մասնագետների ծրագիրը ուզում եմ մի քիչ կրթականի կարևորության մասին խոսած ու հիմա կակրած սենց ասած տրենդովի թեմա է չէ կրթականը
մի քիչ ասես մեզ այսօր կրթականը լավացնելու համար ինչ գիտակցում է պակասում, որտեվ տեխնիկան հա գիտենք, չգիտեմ, Նարեկացի, Սևակ, Քուչակ, Արմեն Հայաստանցի եւ այլն, այդ իրանք ընդամենը տենց փոքր տեխնիկաներ է, մեզ ընդհանուր ռազմավարական առումով ինչ որ գլոբալ մի բան է պակասում, որը իմ պատկերացմամբ դեռևս չենք գտնում, էլի։ Կուզեմ մի քիչ դրա մասին ասես, էլի։ Նայ, Արտակ ջան, ես իրականում կակրաս այդ տրադիցիոն կրթության մասին շատ քիչ բան գիտեմ իրականում։ Ասենք դաժե ես ինքս այդ ոնց որ կարդացող չեմ։ Տենց օրինակ հիմա որ մի հատ գիրք ուզեմ հիշեմ, որ միջև վերջ կարդացել եմ, կարողա չհիշեմ։ Դաժե հիմա նույն բիզնես գրքեր, բան ինձ հետաքրող թեմաներ, ասենք, սկսում կիսատ եմ թողում, ասենք, ես վերջին օրինակ այն hard things ներկան բան։ Վերջը ես մի քիչ այդ դրա մեջ այդքան չկամ ու լավը չեմ այդ իմաստով, այսինքն ես որ հիմա լուծում ասեմ, որ այ եկեք կրթական համակարգը դարձնենք այս այնց ու լավ կլինի, չեմ կարա, բայց ես հասկանում եմ, որ այդ մեր համար մեկ հարցն է, ու ես ինքս ամեն ձև փորձում եմ ինչ որ արժեք բերել այդ կրթական մեր process-ներին, կրթական մեր համակարգերին, փորձ ունեմ, տարբեր փորձեր ունեմ, Գեղարվեստի ակադեմիայում եմ դասավանդել, ինքս իմ ասենք ինչ որ ստուդիան եմ ունեցել, բանը Գրիգորի հետ պրակտիկ ենք անում, պրակտիկ բիզնես դպրոցը, տարբեր լեկցիաներ, workshop-եր եմ անում, ասենք ամերիկյան համալսարանում ալնում, բանում ATC-ում ալնում, եւ այլն։ Օրինակ հիմա մեր Մարիամը Համբարձումյան կինձեռներեսների համար ինչ որ կուրսեր անում, որտեղ ես էլի գնում եմ ինչ որ բանը, բայց ես ինչ եմ անում, ես ընդհանուր առմամբ պրոստը իմ փորձով եմ կիսվում։ То есть ես օրինակ չունեմ ծրագիր մշակած, թե որը որից հետո պետք է ասեմ ու ոնց պետք է կրթեմ, հա։ Նույն պրակտիկում օրինակ մենք շատ հետաքրքիր բովանդակություն ունենք, բայց որը Գրիգորն օրինակ մշակե, Գրիգորը կարելի է դրա մասին բիզնես կրթության մասին աշխարհի սաղ գրքերը կարդացել է, ամեն ինչից վրա, պլյուս Գրիգորը ասենք ինքը իր բիզնեսներն ունի, իր փորձն էլ է համադրում, ու այդ բովանդակությունն ինքն է ասենք, էլի սարքում իմ գործը այս ամեն ինչի մեջ, այդ թվում Գեղարվեստի ակադեմիայում դասավանդելուց ի դեպ, հա, իմ փորձով կիսվելն է եղել միշտ։ Ես դաժե գնացել եմ ակադեմիա, այնտեղ այն ծրագիրը, որ ունեին, դուրս չէր գալի։ Ու ես ասում եմ, չէ, ես sense պիտի փոխենք այնից, ասին հարց չկա, ծրագիրը գրի բեր ու ասեցին, որ այդ հետո դիստետ անենք, կրթության նախարարությունը հաստատել, հետո ինչ որ մի 2-3 տարվա process էր, ասի չէ, ես այսօրվա երեխեքի համար եմ սա ուզում էլի անենք, ու ես պրոստը վերցեցի, սա դրեցի մի կողմ, իմ հաշվին ասենք, դաժե կարելի ասել մարդկանց էի հրավիրում, վարձատրում էի ասենք, ինչ որ դասաժամ է, դες թույն դեմքեր, խոսքը չգիտեմ, նույն շրիֆտ էի կանչում դասավանդեն, ասենք Թարումյանը, ասենք Ռուբոն Թարումյան, էր գալի դաս տալի կամ Կարենին էի Ազիզյան հրավիրում, ինքը ֆոտո էր կարդում, բան, որտեղ ես գիտեմ, որ պրակտիկայում այս մարդկանց մասնագետարանը էսա պետք։ Ու ոնց որ լրիվ ֆոկուս է ելնում նրա վրա ինչը պետք է, ոչ թե նրա վրա ինչը նախագծած է։ Բայց հիմա մի հատ կարևոր բան ասեմ, իմ մոտեցումը կրթության մասով, էլի, խիստ կարևոր է, որ կրթությունը բացարձակ մոդելի առումով եմ ասում, բացարձակ փոխվի։ Կարող է մի 180 աշճան, մասնավորապես ինքը ինֆորմացիա փոխանցելուց պետք է հմտություններ զարգացնել դառնա։ Այսինքն մեր կրթությունը ոնց է, հիմա դաժե որ վերցնենք դպրոցում պատմություն են ասում, հա։ Գալիս ես ընդեր պատմության դասատուն պատմա, չգիտեմ, Ավարայրի ճակատամարտի մասին, այս ինչ թվին եղավ, ընդե Վարդան Մամիկոնյանը, այս ինչ եկան, ընդեղ փղերը, բաները, պատմությունն է պատմում, այս եկավ են գնաց, այս մեռավ են ծնվեց, բարոյական հաղթանակ եւ այլն, parza հիշեցինք, գնացինք տներով, մյուս դասին հարցնելու եմ։ Մյուս դասին գալիս են, ասում եմ, որ թվին է եղել, չգիտեմ, 451 թվին, խոսքի օրինակ եմ ասում, էլի կամ այս ինչը իսկ ով էր ասենք, այս ինչի զորավարը, այս ինչան, այս ինչը, իսկ էլի որ թվին, սա թվերը ճիշտ ասեց, ապրես ասում եմ 5 ու ճամփյա դրում։ Ոչ մի բան իրանք այդ ամեն ինչից չեն սովորում։ Ըտե պրոստը ինչ որ տեղեկատվություն է դասատուն տալի, հետո ստուգումա տեն այդ տեղեկատվությունը հիշել են, թե չէ, իսկ այդ абսուրդ է, այսօր դու 10 վայրկյանի ընթացքում ոչ թե Ավարայրի ճակատամարտը, այն ամենա Ֆիլիպինների, ասենք ամենափախած գյուղի ամենափախած պատերազմի մասին անես դետալներ կարաս 10 վայրկյանում իմանաս, ասենք, որ անիմաստ է այդ սա հիշելը։ Իմ պատկերացմամբ ոնց պետք է լինի։ Իմ պատկերացմամբ պետք է գա պատմի, որ այ մենք ունեինք այսքան զորք, այսենց ամբիցիաներ, իրանք ունեին այսքան զորք, այսենց ամբիցիաներ, այս ինտերեսների բախման արդյունքում եղավ այս կոնֆլիկտը, որը ունեցավ այս եզրահանգումը, այս ոչ եմ, հա էլի, այս ելքը։ Հիմա եկեք անալիզ անենք։ Իսկ դուք ոնց կանեիք, ասենք դու ես Վարդան Մամիկոնյանը, սենց կանեիր, թե նենց կանեիր, էսի ճիշտ արե, թե սխալ արե,
ինչ ելք քեզ պետք կլներ որպեսզի ոչ եմ այսինքն երեխեքը մի հատ դնեն անալիզ անեն կարելի է դաժե մոդելավորել այդ սա պատմական իրադարձությունները, հա, թիմը բաժանել ու դասարանը բաժանել ասենք երկու մասի, իրանք սրա այս ինտերեսներով, սրանք այս ինտերեսներով հակնեն իրար ու մի հատ նորովի այդ ամեն ինչին լուծում տան։ Դա ինչ տեղի կունենա, Ոզեք օրինակ critical thinking-ը կզարգանա։ Այսինքն հմտություններ կսկսեն ձևավորվել խնդիրների լուծման մասով, խնդիրների ձևակերպման մասով, բանակցելու մասով եւ այլն, ու այդ պատմությունը առարկայից այդ երեխեքը դուրս կգան, ասենք լրիվ ուրիշ որակի, այսինքն դրանք հարց լուծող, խնդրեմ ոնց որ ձևակերպող ու լուծումներ գտնող, ինչ ոչ եմ հասկացար մի problem solving Հա, problem solver-ներ ոնց որ դուք կան։ Նույն այդ մի օրինակ եմ ասում, նույնիսկ կարաս լուբոյ ուրիշ բան վերցնես, նույն երաժշտությունը խոսքի օրինակ, հա, ոչ թե այս ինչ երկը Կատյուշան, սաղը սովորեցինք, սաղը երկեցինք, գնացինք դուր։ Չեն դեմ ուրիշ դեր կպրիգնի ասենք։ Հա, դե մենք դա ենք սովորում։ Здравствуйте, я бы не играть ենք սովորում։ Մեր դպրոցը սովետական դպրոց է։ Հիմի բայց միտքը ինչ է, որ պետք է հասկանաս, ասենք երաժշտությունը այս երեխուն Որտե՞ղ է պետք գալու վաղը ինչ է ինքը անելու ասենք ինչ է իր մեջ вообще այդ արվեստի այդ ուղղությունը իր մեջ դաստիարակում հա ասենք այդ վերջ էլի այնտեղ այսինքն դու պետք է ոչ թե ինֆորմացիա փոխանցես այս երեխեքին այլ определенный տեսակ մարդու պետքա ձևավորես իսկ այդ տեսակը առանձնանում է իր հմտություններով իսկ համար մեկ հմտությունը այդ սովորելու ունակությունն է այսինքն պետք է սովորացնես իրան թե ինքը ոնց ամեն պայծրությամբ սովորի լուբոյ բան ինչ որ իրան պետք է այդ էլ ինչի համար որտեվ այս 21-րդ դարում ամեն ինչ բեսանտ արագ է զարգանում ասենք օրինակ մեր մի ամիս առաջվա սովորածը այսօր կիրառելի չի նույն մարքեթինգում ապեր դիջիտալ մարքեթինգում ինքը օրինակ մարդիկ կան ասում են մարքեթինգի գիրք եմ գրում Հիմի որ դու ուզենաս գիրք գրես, չես հասցնի։ Ասենք միջև այդ սաղ ինֆորմացիան հավաքես իրար գլուխ, միջև այդ սաղ ձևակերպես, 10 հրատարակիչդ մի հատ սրբագրի, տանես տպես ասենք հանես շուկա, հին է արդեն։ Էլ այդ ոչ մեկի հետաքրքիր չի, հասկանում ես։ Ու հետևական օրինակ ես իմ ինչ Հա, ասա։ Կներես դրա հետ կապված հետաքրքիր case, ուրեմն կուրս ենք նախատեսել, կուրսը հավաքվել է, որ արդեն պետք է անենք ու մեկ էլ հոփ երկու գլոբալ բան է փոխվում եւ Facebook-ում եւ Instagram-ում։ Ես ստիպած 3 գիշերվա մեջ սա կուրսը 60-70% փոխում եմ լրիվ ուղղությունը։ Իհարկե այդտեղ կարևոր է այն ստարտափի պայմանները, որ արդեն ես պատկերացում ունեմ այդ ինչի մասին է, ես իհարկե շատ արագ հա, բայց ասում եմ, սենց արդեն հավաքված է, վաղը չեմ, այսօրը սկսելու ենք, ու մեկ էլ հոպ, այսօր գիշերը մեր ընկեր Մարկը լայվ անում ու ասում է, սենց գլոբալ բաներ ենք փոխում, բան, սենց ասում այդ ցավտեմ, համբերեք կուրսը պրծնեք, նոր ինչ հավեսում եք։ Հա, մեր պետք է գրել։ Այդ շատ բան է, էլի, իրականում դե հիմա ժամանակներն է պրոստը տենց, հիմա ոնց որ էլ առաջվա պես խելոքը անխելքին չի հաղթում, ոնց որ ուժեղը թուլին չի հաղթում, արագը դանդաղին է հաղթում։ Պետք է շատ արագ պետք է ամեն ինչ լինի, դու լուբոյ նոր ինֆորմացիա մեծ արագությամբ պետք է մարսես ասենք, էլի, ու այդ հմտությունը երևի համար մեկ հմտությունն է, էլի, որ այսօրվա մարդու մեջ պետք է ձևավորվի։ Ու նորից հետ է ուզում ասել, որտես մենք հիմա crowdfunding ենք անում կամ չգիտեմ domain ենք ծախում կամ բան Հիմի երեխեքին ասում են մեծանաս ինչ ես դառնալու։ Ու երեխեն ասում է, չգիտեմ, բժիշկ, պլոտնիկ, եսի ինչ, ապա ես օրինակ կյանքում չէի կարող ասեմ, մեծանամ crowdfunding եմ անել, չկա կամ մեծանամ domain եմ ծախելու խոսքի, ասենք ու նույն բանը հիմա է տեղի ունենում։ Հիմա 10 տարի, 20 տարի հետո լրիվ ուրիշ մասնագիտություններ է, լրիվ ուրիշ, вообще ուրիշ, հասկանում ես, չէ, ինչի մասնախոսք։ Այսինքն այսօր երեխուն սովորացնել ինչ-որ մասնագիտություն կամ ասենք ինչ-որ ինֆորմացիա տալ իրան, որ հետո ինքն է սխալը հմտություններ պետք է իրանց մեջ ձևավորվի։ Նո ես իմ երեխեքի մասով օրինակ ասեմ, ես մտածում եմ, որ համար մեկ բանը ինչ որ ես պետք է տամ իմ երեխեքին, ու ես շատ տենց ուշադիր եմ, որ մենք ընտանիքով այդ հարցը հանգարց երկրորդ պլան չգցենք, այդ իրանց ազատությունն է։ Ասենք իրանց պետք է համար մեկ բանը իրանց պետք է ազատություն տաս, իրանք պետք է իմանան, բառի ամբողջ խորությամբ հասկանան, որ իրանք ազատ են։ Ինչ ուզեն կանեն, ինչ ուզեն, այս աշխարհը ոչ թե ինչ-որ մեկը սարքել է մի ձև ու իրանք այդ ձևով պետք է ապրեն, այլ իրանց աշխարհն է, իրանք ոնց ուզեն այդ ձև սարքելու են այս աշխարհը, հա։ Իմ կարծիքով այդ խիստ կարևոր բան է։
ու էդի էլի մեր բարեկամության մեջ հատկապես դատա պարտողներ ունենք, սենց ասած, քննադատողներ, որ ոնց կլինի տես բան, որտեղ մեր մոտ երեխեք օրինակ նույն դպրոցը, ուզում ես գնաս դպրոց, գնա, չես ուզում մի գնա։ Вообще պարտադիր չի ասենք, էլի, որտեղ հիմա ինչ այդ այն ինչ են դպրոցում սովորում, ես ասում եմ, ես այսօր հարցի տակ եմ դնում մեր вообще կրթական համակարգը։ Հարցի տակ sense խոսակցության մեջ եմ դնում, ներսս դա պատասխան ունեմ արդեն, որ սխալ է, պետք է պրոստը քանդել ու զրոյից սարքել, հասկանում ես, ուրիշ բաներ մենք պետք է սովորացնենք ուրիշ ձևերով։ Ու ես ասենք իմ երեխուն պարտադրեմ, ասում գիտես, իշքա նու նախ պարտադրելը պապրիցիլենյու չկա։ Ընդհանրապես ոչ մի բան չես պարտադրում, որտեղ մարդ է ինքը, հա։ Այն պրոստը միջև 4-5 տարեկան դառնալ են, որ սկսում է ինքը իր ուղեղով ասենք շուտ դատել, որոշումներ կայացնել, դու պրոստը օգտում ես իրան, հանգարց այնպես բաների ռաշ չկա, ասենք, հա, որ ել չմեծանա կոպիտ ասած, հա, դու տենց ես անում, որ ինքը այդ խնդիրների մեջով անցնի, ադապտանա մի հատ էս աշխարհին, մոտորիկա բան զարգանա մոտը, ու դաշ ասենք ինքն է որոշում ինչ անի, էլի։ Ու բանը, ու причем հետարքիր մի հատ մոմենտ էլ ասեմ, որ ես դրա արդյունքում բարձել եմ, հա, մենք դες 5 երեխա ունեմ ես, ու 2 աղջիկ 3 տղա են, բոլորը նույն ընտանիքում ծնված, մեծացած, նույն շրջապատում, նու պսևդո դաստիարակություն դրան ասենք, դե մենք տես դաստիարակություն կակտակավոր չեն կարող, դու ապրում ենք երեխեքի հետ, իրանք ոնց տենում են ապրում ենք, տենց էլ դաստիարակվում են, սենց ասած, հա, ու նույն դաստիարակությունը ստացած մարդիկ, բայց լրիվ տարբեր պրինցիպներով են ապրում, տարբեր ասենք, նու հիմնական արժեքային համակարգերը դա նույնն է, որ խորանում եմ ջոկնում, բայց օրինակ չգիտեմ, մեծ աղջիկս ինքը вообще դպրոց ասենք չէր գնում, դες կարող է շաբաթը մեկ գնալ, բան այդպես հավես չէր անում, ասենք իրան դուրս չէր գալի, այդ սա ինքը համարում է իրան պետք չի, ասենք, բայց ինքը օրինակ Թումո էր գնում, չգիտեմ, քշերը 12-ը միջև ընդ կինո դիտումներ կարող անեին բանման, հիմա էլ դպրոցը կեսից դուրս է եկել քոլեջ անդունվել ռեժիսոր է դառնում, ասենք, ինքը լրիվ ուրիշ գծով է ասենք գնացել, քան այդ դպրոցում իրան կարային ինչ-որ բան սովորացնեն։ Բայց այդ նույն ընտանիքում մեծացած մյուս աղջիկս ասենք ինքը ինչքան գովասանագիր կա, սա ստանում է, իրանց դասարանի գերազանցիկն է, ինչ պերֆեկցիոնիստ ասենք, ինչ անում է միջև վերջ, չգիտեմ, այնտեղ իրար այդ գիմնաստիկայի են գնում, մեծ աղջիկս ասես լավ հավես չունեմ այդ գիմնաստիկա, էլ չգնաց, այս մյուս աղջիկս գնաց, ընդ ինչ որ Ավստրիա գնաց մրցումների, તો Ամերիկա գնաց մրցումների, արծաթե մեդալ ստացավ։ Բայց ուզում ասեմ տարկամ տղեկս են շատ տարբեր։ Ես ինչի համար եմ ասում, էլի։ Հիմա այդ դետալների, то есть ամեն մեկի մեջ առանձին չխորանամ, գաղափարի մասին, էլի խոսամ, որ մարդը երբ որ ծնվում է, ինքը ինչ որ տիպի մարդ է ծնվում, այդ փաստը կարելի ասել, եթե գենոֆոնդը ոնց է ասենք այդ պահի դրությամբ ձևավորված եղել հղիության շրջանում կինդ ինչ տրամադրություն ա ունեցել, դու ասենք ինչով ես զբաղված եղել այդ պերիոդում, լիք աստղերը ոնց են դասավորված եղել մագնիսական դաշտերում, լիքը բաներից կախված, մի հատ ունիկալնի մարդ է ծնվում։ Իր խարակտերով, իր ասենք խառնվածքով, հա, ու երբ որ օրինակ դու որպես ծնող որոշում ես ճիշտը սենց հա, ու քո 5 երեխուն դնում ես սաղին ասում ես այսպես կանեք, 5-ից մեկը ում համար բռնում է այդ ճիշտը, ինքը երջանիկ ալնում, այն մնացածը դժբախտ են ելնում, որտեղ այն մնացածի համար այդ չի ճիշտը, իրանք ուրիշ միսիա ունեն այս կյանքում, ուրիշ նպատակով են հասկանում ես, իրանք իրանց քայլերն անում ու վերջ էլի, այդ կրթության մասով, այդ ազատության գիտակցումը ինձ թվում է խիստ կարևոր է, հմտություններ ձևավորելը ոչ թե ինֆորմացիա փոխանցելը հաջորդ ամենակարևոր հարցն է, այտենց ու ընդհանուր առմամբ համակարգը, որ մենք այսօր ունենք, տոտալ պետքա փոխվի։ Չգիտեմ այդ ինչքան ռեսուրս կուզի, թե ֆինանսական, թե ասենք մարդկային ռեսուրսներ, ինչքան ժամանակ այդ կտանի, բայց 100%, եթե ինձ մնա ասենք, էլի, այսօր պետքա այդ գործը սկսել, էլի։ Ես մտածում եմ, որպեսզի փափուկ այդ անցումը լինի, ինֆորմալ կրթությունը պետքա մի հատ լավ ակտիվ զարգացնել ու այդ արտա դպրոցական, արտա համալսարանական ինչ որ միավորներ պետք է լինեն, որոնք ասենք ինտենսիվ կսկսեն այս կարևոր բաներն, այս հմտությունները մարդկանց տալ, երեխեքին կամ ուսանողներին, կամած պետքա այդ իրանց կյանքում ավելի շատ սկսի տեղ զբաղացնել, քան այն համալսարանական տրադիցիոն կրթությունը, այդ ընթացքում այս եղած տեստերի արդյունքների հիման վրա համալսարանը պետքա իրան ներսում ինչ-որ բաներ վերափոխի, որ ինչ-որ ժամանակ հետո առհասարակ մենք ունենանք նոր կրթական համակարգ, էլի։ Սենց։ Okay, ֆանտաստիկ է։ Ինձ թվում է այս կրթության վերաբերվող հատվածը հատկապես մի 2-3 անգամ պետք է նայել, որպեսզի մարսել, էլի այդ ողջ ինֆորմացիոն պատոկը, չէ, ինֆորմացիոն պատոկը, որովհետև իրականում շատ բազմակողմանի էր, էլի մոտեցումները, վերլուծությունները։ Okay, Գև ջան, կրթությունն էլ ոնց որ ինչ որ մի ձև փորձեցինք բան անել,
մի քիչ կուզեմ խոսենք նաև հայկական այդ ստարտափ էկոսիստեմից, որովհետև ոնց որ դու էլ այն մարդկանցից ես, որ կանգնած է հենց այդ հայկական արմատներով ստարտափերի այդ համակարգերի, հա, այդ էկոսիստեմայի սենց ասած ակունքներում ու կուզեմ մի քիչ քո vision-ն ասես, ընդհանրապես մեզ ինչ է պակասում, մենք ինչ կարանք անենք, որ այդ քվանտային բանը շարժը ունենանք, էլի այդ քվանտային առաջընթացը ունենանք, որտեվ հիմա մեզ հենց հիմա նամանավանդ եւ մեր աշխարհագրական դիրքով եւ մեր գեոպոլիտիկ իրավիճակով եւ տնտեսության այս վիճակում մեզ այդ քվանտայինը իսկապես դուրս կբերի այդ քո ասած մի ուրիշ հարթություն։ Շատ լավ, ես նայեցի ճիշտ ասած, այս մի ժամ արդեն խոսում ենք, որ հա, բայց չի զգացվում, անկեղծ ասեմ, չի զգացվում։ Այն լավ է։ Ես որտեղ բայց կփորձեմ մաքսիմալ կարճ, էլի, մտքերս ձևակերպեմ այս մասով, նայ ցավը տանեմ։ Նախ հայկական ստարտափ էկոհամակարգը Հայաստանի էկոնոմիկայի զարգացման համար իմ տեսանկյունից, էլի կարելի է տենշոր դեբատներ անել, տարբեր մարդկանց հետ վիճել, ամենակարևոր կոմպոնենտն է։ Այսինքն մեզ պետք է ամեն ինչը հաշվի առնելով գիտելիքահեն տնտեսություն զարգացնել։ Մենք պետք է աշխարհի բարդագույն խնդիրները մեր ստեղծած, մեր հորինած պրոդուկտներով ու ծառայություններով լուծենք։ Այդ մեր ամենաճիշտ ճանապարհն է։ Դրա համար մեզ լիքը մարդկանց վերապրոֆիլավորում է պետք լինելու, որտեղ օրինակ այն քանակը մարդկանց, որի անհրաժեշտությունը այս ստարտափ էկոսիստեման ունի, այսօր չկան։ Այսինքն համ նոր սերունդի մեջ ավելի մեծ կտորը պետք է այդ ուղղությունը բռնի, հա, համ եղած ոնց որ արդեն այլ ոլորտներում զբաղված մարդիկ պետքա պերիկանտով կառնեն։ Ու ես ինքս ասենք 3 անգամ այդտենց եղել եմ, հա, ոնց որ նկարիչից դառել եմ, ասենք դիզայներ, դիզայներից դառել եմ, ասենք IT entrepreneur, առաջի ոնց որ ստարտափը սենց Իդրամն է եղել 2004 թվին լոնչ արած, հա։ Հետո դրանից հետո մտել եմ digital marketing-ի մեջ, այսօր այդ ոնց որ entrepreneurship-ի մեջ եմ, ոնց որ ձեռնարկատիրական process-ի մեջ ու նույն ձևով բոլորը պրակտիկորեն, ու հանդգ ինչ-որ մեկի մոտ ավելի հեշտ կլինի, մեկի մոտ դժվար կլինի, բայց կարան պիվոտ լինեն, շուրգան ասենք իրանց այն 5 գործերից, սեպագիր անելու փալանք արելուց ասենք, թե շուրգան ասենք տեխնոլոգիաների վրա, edge computing, AI կամ ասենք նույն digital marketing եւ այլն։ Ես ինքս այդ արել եմ, գիտեմ, որ կարան, в общем, էլի, հիմա ստարտափը вообще ինչ է։ Մի հատ այդ լիքը մարդիկ ասում են ստարտափ ու ասենք լիքը տարբեր պատկերացումներ ու հասկացություններ կան, հա, դրա վերաբերյալ, կարճ ասած, ինքը այն կազմակերպությունն է, որը ստարտից հետո միանգամից ափալնում, հա, կոպիտ ասած, այսինքն շատ հենց ստարտից հետո արագ աճող կազմակերպություններն են, սովորաբար մենք երբ որ շաբաթը 5% կամ ավել աճում է կազմակերպությունը, իրան համարում ենք ստարտափ։ Իր աճը կարա տարբեր բաներով հաշվարկվի, նայած ինքը ինչ էտապում է։ Ասենք եթե հիմա user base-ը հավաքում, հաճախորդների քանակը աճացնում, հա, ուրեմն ինքը ամեն հաջորդ շաբաթ առնվազն 5% ավել հաճախորդ պետք է ունենա, քան նախորդ շաբաթ։ Եթե արդեն փողը աշխատում, revenue-ը գեներացնում, այդ ամենահեշտն է revenue-ով ես հաշվում։ Շաբաթը 5% աճում է, ստարտափ ես, չէ, դառա փոքր ու միջին ձեռնարկություն, հա, կոպիտ ասած։ Հիմա այդ ստարտափները իրանք իրականում բացարձակ պարտադիր չի, որ IT ինչ-որ լուծումներով լինեն։ Պրոստը քանի որ ցանկացած ոլորտում որևէ լուծում ինֆորմացիոն տեխնոլոգիաների կիրառմամբ շատ ավելի արագ է ու շատ ավելի արդյունավետ է տեղի ունենում։ Դրա համար հենց ստացել որ ստարտափների մեծ մասը հենց տեխնոլոգիական ինչ-որ լուծումներ տվող ինֆորմացիոն տեխնոլոգիաները օգտագործող կազմակերպություններ են։ Բայց դրա կողքը օրինակ նույն Բրիսլին կա, որ շատ արագ աճող ստարտափ էր, ասենք, հա, որը вообще ոչ մի տեխնոլոգիա չկար, ասենց ռետինը մի հատ ձող էր արտադրում շների ատամները մաքրելու համար, հա։ Պրոստը ինքը սուր խնդիր էր լուծում։ Հա, իրականում դրա էդի որ առաջի անգամ տեսա այդ բանը, campaign-ը, եթե չեմ սխալվում, դոպինգենք էին նկարել, չէ՞, բանը։ Իրանց հետ ենք վիդեոն արել։ Ես սենց բերանս բաց ասում եմ ժողովուրդ սրանով պետքա փող ռայզան, ու հետո երբ որ $1,000,000 հավաքվեց, ես այդ ժամանակ ասեցի, վсё, ես էլ չկա ինչ որ մի բան, որի համար որ ես պետքա սկսեմ զարմանալ։ Չկա, վсё, ես ամեն ինչ տեսել եմ։
Շատ հետաքրքիր պրոյեկտներ են։ Մեր ախր մենք էլ առաջի անգամ Ամերիկայում այդ տղետ հանդիպեցինք, եկավ ասեց, բանը շների ատամի չոտք եմ սարքում։ Ասենք ես մեզ ձեռ առնում թե ռեալ չհասկացանք, ես հումոր անում, ինչ անում, աբսուրդ էր էլի ասենք։ Բայց հետո իհարկե որ խորանում ես, դե հենց էտա data driven պետք է շարժվես։ Մենք սկսեցինք դատան նայել։ Ասենք, այդ ինչ հիվանդություն է, ինչքան է տարածված, ինչքան փող են ծախսում այդ բուժելու համար, հասկանում ես, հետո բացի դրանից այդ տղեն արդեն դատա ուներ, ինքը 50,000-ը, ասենք, այդ յունիտներից լոսում ինչ-որ ծախել էր, վերջը, բանը, ու հասկացանք, որ չէ, ոնց որ Facebook-ում էին ասում data wins arguments, ասենք, տվյալները միշտ հաղթում են արգումենտների, այսինքն հիմա դու ինչ մտածես, ասենք, ես ասեմ, վատեք, ասենք, գիշատիչ կենթանի ատամ նվալավորն ասենք, չէ, բայց այդ արգումենտները զրո են դատայի դիմաց, էլի։ В общем, այսինքն ստարտափը էտա, то есть մենք պետք է հասկանանք, որ ինքը շատ արագ, էքսպոնենցիալ ասենք աճ ունեցող կազմակերպություններն են, որ կարելի է նրանց ստարտափ կոչել, ներդրումների մասով էլ ինչի են ստարտափները ներդրումներ ուզում շատ ավել, քան իրանց ֆաունդերները փող ունեն, որովհետև երբ որ դու արագ ես աճում, այդ տեմպերը չզսպելու համար քեզ ավել փող է պետք ելնում, քան դու ունես։ Ու եթե այդ investment-ը չես ստանում, դու կամ fail ես ելնում, փակվում է կազմակերպությունը, կամ այտենց փոքր ու միջին ձեռնարկություն ես դառնում։ Իսկ investment-ը որ ելնում է, ու դու ասենք այդ փողով արդեն աճի հնարավոր տեմպերը պահում ես, ոնց ասեմ, սա հնարավորությունները շուկայով օգտագործում ես, դու դառնում ես արդեն շատ խոշոր կազմակերպություն, ասենք բուկվալն 2-3 տարում կարաս ասենք մի քանի տասնյակ միլիոն դոլարանոց կազմակերպություն դառնալ։ Հիմա մյուս հարցը շատ կարևոր է, որ այդ ստարտափները շատ կարևոր է, որոնք հայկական հայաստանյան ասեմ, էլի կազմակերպություններ լինեն, որտեղ վերջի հաշվով, երբ որ դու Հայաստանում գրանցված կազմակերպություն ես, այդ քո value-ն աճելը, այդ քո շահույթը, որ դու գեներացնում ես, սա գալիս է Հայաստանի Հանրապետություն։ Հակառակ դեպքում, երբ որ արտասահմանում գրանցված ֆիրմա է, մաքսիմում ինքը ինչ որ աշխատավարձային ֆոնդ է ուղարկում Հայաստան, որը հնայի մեջ այդքան լուրջ դեր չի խաղում, ինչքան այդ կազմակերպության գեներացիա շահույթը դեր կխաղար, նաև ասենք, երբ որ ինքը վաճառվում է, այդ քեշ փողը գալիս է Հայաստան, ասենք, էքզիտների դեպքում, դա էլ իր հերթին է լուրջ դեր խաղում, էլի։ Բայց այդտեղ իհարկե լիքը մարտահրավերներ կան, օրինակ արտասահմանյան ինվեստորները հիմնականում ինվեստ են անում իրանց համար հասկանալի ոնց որ իրավական համակարգում գործող ստարտափների մեջ, այսինքն այդ պետք է լինի Delaware-ում կամ Silicon Valley-ում կամ բրիտանական ասենք ինչ որ legislation-ում, то есть իրավական դաշտում պետք է լինի, որ իրանք դուխան են դնեն, ասենք Հայաստանը այդտեղ խնդիրներ ունի։ Վերջը մի շարք խնդիրներ կա, բայց այդ խնդիրները մենք պետք է լուծենք, այսինքն օրինակ ես մեր օրինակը նորից ասեմ, մենք Sprint Crowdfunders Fund-ն ենք հիմնել, ինքը մինչև $2 միլիոն ֆոնդ է, որը ներդրում է անում այն ստարտափների մեջ, որոնք միջազգային շուկա են դուրս գալի crowdfunding-ով, ու ներդրում անում այդ ստարտափների մարքեթինգի մեջ, ամեն ստարտափ մեջ մինչև $200,000 դնում է։ Հիմա այդ ֆոնդը բացելուց դե առաջերտին որ ֆոնդը բացում ես, պետքա ներդրումներ ներգրավես, մարդիկ պետք է քեզ փող տան, այդ միլիոն, 2 միլիոն պետք է հավաքես, հետո այդ փողը պետք է սկսես տեղաբաշխել։ Հիմա մեզ սաղ ընկերները, причем այդպես ֆոնդաշինությունից ահագին խաբար տղեկ կան, ասենք, в общем, էլի սա խորհուրդ էին տալի, որ չէ, անպայման Ամերիկայում գրանցեք, որ ասենք այդ LP-ները, limited partner-ները, փող դնողները, ձեզ վստահ են փողը դնեն։ Ասում եմ ախպեր, լավ, ասենք Ամերիկայում բացենք, որ վստահ են։ Խի Հայաստանում չբացենք, որտեղ չեն վստահում։ Բախի չեն վստահում, որովհետև չկան հայկական ֆոնդեր, ովքեր լավ գործ կանեն ու վստահություն ձեռք կբերեն։ Բայց եթե ես գնամ ընդ բացվեմ ու էլի չլնեն այդ հայկական ֆոնդերը, երբ է այդ օրը գալու, երբ որ պետք է սկսեն վստահել, հասկանում ես, ու այսպես դիլեմա էր գցին բռնիկ, ասենք չէ, մենք այդտեղ պետք է լինենք պիոներ, ոնց որ վաղտին ասենք էլեկտրոնային կոմերցիան էին ժամանակավրեպանում, տենց էլ ասենք ես պետք է անենք։ Ու դրեցինք Sprint-ը Հայաստանում հիմնեցինք, հայկական կենտրոնական բանկի լիցենզիա ստացանք ու սկսեցինք fundraising-ը։ Շատ դժվար է գնացել, բայց ստացվեց։ Այսօրվա դրությամբ ում թվերը անգիր չեմ ասի, բայց մենք մի 30 ստարտափ արդեն ֆինանսավորել ենք, причем բոլորը արտասահմանից։ Մենակ Բրիսլին է եղել, որ հայկական ստարտափը, իտո էլի բանը լոսում գրանցված, էլի։ Մենք դրա մոտ հայաստանյան ու հայկական տարբերակում ենք, էլի, ստարտափների դնում, բայց հայկական է ինքը իրականում, որտեղ ինքը ասում է ես հայ եմ, բան եւ այլ, բայց մենակ ինքն է, հայաստանյան ստարտափ չկա։ Ու ինչա տեղի ունենում։ Այս ստարտափներն են, որ ասում եմ, ասենք, սա successful case-եր են, ասենք իրար հետ մոտ մի $40 միլիոն կարգի երևի փող են raise արել։
այդ մեզից investment ստացած startup միլիոնից ավել արդեն միլիոն քանի 100,000 արդեն ներդրում արել ենք, էլի։ Այստեղ մի հատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, այս շատ կարևոր է, էլի, այս case ուզում եմ ասեմ, իհարկե ինքը փոքր հարց է, այդպես փոքր case է, բայց կարևոր։ Ուրեմն Ամերիկայում մի հատ startup առաջարկ է ստանում մի հատ ամերիկյան բանից, ագենստվայից, ասում է, այս startup-ը պրոդուկտներ է սարքում, որ crowdfunding անի, ագենստվան գրում է, բայց հետևում եմ ձեր պրոդուկտներին, շատ լավ բաներ եք սարքում, կարամ օգնեմ ձեզ successful campaign անեք, ու նամակի վերջում գրում է, եթե մարքեթինգի փողի կարիք էլ ունենաք, ես ասում եմ Armenia based partner ունեմ, Հայաստանում հիմնված պարտներ ունեմ, ֆոնդա, իրանց կասեմ, իրանք ինվեստիցիա կանեն ձեր մոտ։ Ու այս մի case-ը մեր համար բացահայտվել էր, որտեղ այդ ստարտափի հիմնադիրներից մեկը հայ է։ Այս ուղարկողները դե չեն իմացել։ Ու այս ինձ է գրել այս նամակը, բա վլնա ինչ նամակ ենք ստացել։ Պրիկոլը սրա ինչու՞մ է, որ միշտ մեր մոտ ընդունված է ոնց որ երկու հոգի Հայաստանում նստած իրար հետ խոսում են, մեկը մեկին ասում է, ես Ամերիկայում լավ կապեր ունեմ, կասեմ քո մոտ ինվեստիցիա կանեմ։ Հիմա դրա լրիվ հակառակն է, Ամերիկայում երկու կամպանիաներ հետ խոսում են, ես ասպես Հայաստանում լավ կապեր ունեմ, կասեմ քո մոտ ինվեստիցիա կանեմ։ Հասկացա՞ց։ Այդ մի ուրիշ դեր մեզ դզել էր, այդ իրականությունն է, այսօր ասենք հրեական, ասենք բանը, իռլանդական, ասենք թե կանադական ագենստվաներ կան, ասենք, որոնք որ իրանց այլ երկրներից, կորեաներից, չինաստաններից իրանց դիմաց ստարտափներին ուղարկում են Հայաստան, որ դիմեն ու ֆիզիկապես չէ, էլի, որ դիմեն Sprint ֆոնդին ու փող ռեյզ անեն։ Ու Sprint-ը միջև այսօր իր ֆորմատով ունիկալ ֆորմատ է, շատ կարճ սրոկերում որոշումներ է կայացնում, շատ մասնագիտացված ինվեստմենտներ է անում, շատ լավ պայմաններով, ջոկում ես։ Վերջը, ու աշխարհը սկսում է Հայաստանի ֆոնդից փող ռեյզ անել ու Հայաստանի ֆոնդին վստահել։ Հասկանում ես, ու բնականաբար դա շարունակ որտե եվրոպացիներ ունենք, ասենք Sprint-ում investment արած, իրենք հայկական ստարտափների մեջ, հայկական ֆոնդերի մեջ եվրոպական փողը բերում դնում են, հասկանում ես, ինչը մեր համար երազանք է։ Մյուս երազանքն է ստարտափ էկոսիստեմայի բուստի համար, օրինակ էներ, որ յուրաքանչյուր ֆիզիկական անձ իր փողը, իսկ մենք այսօր այտենց 7-8 միլիարդ դոլարի չափ ավանդային հաշիվների վրա փող ունենք, էլի, ոչ թե տանի բանկում ավանդ տնի, այլ բերի հայկական ստարտափի մեջ ներդրում անի։ Դու ջոգում ես այդ 8 միլիարդից, ասենք 1 միլիարդը կամ կես միլիարդ կամ 100 միլիոնը, 100 միլիոն դոլարը վեկալես ու allocate անես հայկական ստարտափներում, անես թափով աճք ունենանք, ել դու սուս, ասենք ել չենք մնա ոնց որ այտենց արտասահմանյան ինվեստորների, ասենք թե պահանջները բավարարելով գնանք Էստոնյաներում ու եսին որտեղ գրանցվենք, էլի։ Հիմա պետքա ինչա պետք, mind shift-ա պետք տեղի ունենա, այսինքն ֆինանսական կրթվածության մակարդակը մեր բնակիչների, причем այդ սովորական մարդկանց մասին է խոսքը, էլի, ասենք, այնտեղ այդ խոսքը չի գնում, ասենք 1 միլիարդ դոլար մեկը ավանդա դրե, ասենք, ընդ եթե չեմ սխալվում, միջև $1 միլիոն ավանդների գումարն է, ասենք, էլի, այսինքն մարդու ֆինանսական գրագիտությունը այնքան աճի, որ ինքը կարողանա եղած գործիքներն օգտագործելով, ներդրումային գործիքները, այդ ստարտափների մեջ գրագետ ներդրումներ անի։ Տարբեր մոդելներ կան, օրինակ կա spray and pray կոչվող մոդելը, որ դու դնում ես 30-ած ստարտափի մեջ, ասենք $3,000 ինվեստմենտներ ես անում խոսքի ու ոչ մի բան չես անում, մնում ես աղոթելու։ Spray ծրում ես ոնց որ and pray, ու աղոթում ես, էլի։ Դրանցից մի հատ երկու հատն է կրակել, քո 30-ը հանում։ 3 հատ ասենք successful են դառնում, քո սաղ փողը ասենք շատ ավելի մեծ ինտերեսներով, քան դու բանկից կստանայիր, հետա գալի։ Կա ուրիշ մոդել, ասենք թե երբ որ դու կոնտրոլեր պահում ես, դու ասենք քիչ ստարտափների մեջ ես դնում, բայց այն պայմանով, որ դու քո փորձով, գիտելիքներով անընդհատ իրանց mentorship ես անում եւ այլն։ Այսի մեթոդները, որ պետքա որպես angel investor-ներ մարդիկ կրթվեն ու սկսեն իրանց փողերը դնել։ Այդտեղ պետքա սկսել նաեւ էքսպերիմենտներից, այսինքն դու կարաս $500, $1000, ասենք sense փողեր տարբեր ստարտափներում դնելով սկսես։ Այդ էքսպերիմենտը ես ինքս օրինակ տենց արել եմ ու հիմա ինվեստմենտներ անում եմ։ Իհարկե ավելի ես փոքր դες կարող եմ միջև $5,000, $10,000, $20,000 միջև sense ոչ ավելի ինվեստմենտներ եմ անում։ Մեզ պետք են ավելի մեծ ինվեստմենտ անողներ նաև էլի, բայց գլուխդ որելի երկար չտանեմ, այս հարցն էլ է մեր մոտ ինչ-որ իմաստով լուծվել։ Մեր Business Angel Network-ը, որը հիմնել ենք 2017-ին, այսօր արդեն մոտ $1 միլիոն ինվեստմենտ արել է։ Արդեն այնտեղ 30-ից ավել էնջելներ կան։ Ու մենք ունեցել ենք դեպք, օրինակ For You AM-ի դեպքը, որ մարդիկ իրանց աշխատավարձի խնայողությունն են այդտեղ դրել, ասենք $5,000, $6,000 փող են բերել ներդրում արել For You AM-ի մեջ։ Այդ շատ լավ кейս էր։ Հետո մենք ունեցել ենք օրինակ հիմնարկ AM кейսը, որը սինդիկատ էր, ասենք այնտեղ մի հոգի եվրոպացի էնջել է ինվեստ արել, մի հատ սփյուռքահայ է ինվեստ արել։
բանը մի հատ այդ մեր բանը զիգզագի հիմնադիրն է ինվեստոր է, որ 90-ականների բիզնես անողներից է, հա, ասենք չնայած вообще չես ասի, մի ուրիշ տիպի գրագետ դեմքեր են, այստենց հիացած եմ իրանցով էլ դուսուս։ Ինչև է, մեկն էլ բանն է, Գրիգորն է Հովանեսյան, որը մեր ստարտափ էկոսիստեմայի ակտիվ դեմք է, Ամերիկայի քաղաքացի է, դες մի 15 տարի այնտեղ էր, իմ էլ բարեկամն է։ Հիմա ինքը եկել է, ինքն է ղեկավարում այդ Angel Network-ը, մյուս ինվեստորն է ինքն է։ Այսինքն պատկերացնում ես, չէ՞, ստարտափ էկոսիստեմայից խաբար մարդ, սփյուռքը հայ, 90-ականների բիզնես անող ու մի հատ արտասահմանցի angel։ Համատեղ investment են արել Հայաստանում գրանցված հայկական ստարտափի մեջ։ Այս кейսերը իրանք փոքր են հələ որ, բայց դա մեր ապագան է։ Ոչ բանով եզրափակելով մեզ պետք է հայկական ստարտափ էկոսիստեման շատ արագ զարգանա, ինչքան հնարավոր շատ ուղեղներ, ինչքան հնարավոր շատ ռեսուրսներ ներգրավվեն այդտեղ, ու ինչքան հնարավոր է շատ կազմակերպություններ հենց Հայաստանում գրանցվեն, բայց այդ գրանցված կամպանիաները ստեղծեն պրոդուկտներ ու սերվիսներ միայն ամբողջ աշխարհի վրա վաճառելու նպատակով։ Այդ եթե մենք այդ մեր համար տես դրոշակ սարքենք, մի 5-6 տարվա ընթացքում լուրջ փոփոխություններ կունենանք, հնարավոր է որ անգամ էքսպորտը իմպորտից աճի, ինչը մեր համար կրիտիկական հարց է, էլի։ Ու որակների առումով էլ ինչ է մեզ պակասում, մեր մարդկանց մեջ ինչ է պակասում, որպեսզի այդ հարցերը արագ լուծվի, այս վերջերս տես խորացել է 3 հիմնական կոմպոնենտ է, մեկը ամենակարևորը մեծ մտածողությունն է, то есть մեր ամեն մի հոգին, ով որ բիզնես է մտածում, ինքը պետք է մինիմում մարդկության մակարդակով մտածի, աշխարհի մակարդակով, եմ ասում մինիմում, որտեղ հիմա լիքը ձեռներեցնել արդեն դրանից դուրս են մտածում, տիեզերքի մակարդակով են մտածում, ընդ Virgin Atlantic-ը, չգիտեմ, կասմիչեսկի տուրիզմա զարգացնում, Jeff Bezos-ը, ասենք, տարին 1 միլիարդ դնում է, ասենք, թե կոսմոսում հարց լուծելու վրա, այնտեղ Elon Musk-ը Մարսն է կոլոնիզացնում, չինացիները լուսնի վրա կարտոլ են ցանում, հա, ու այդ ռեալ բաներ է, ռեալ բիզնեսներ են անում մարդիկ ջոբես, այսինքն մենք մինիմում պետք է համամարտկային մտածենք։ Երկրորդ հարցը մենք պետք է շատ ոչ ստանդարտ մտածենք, այսինքն գրոթ հակերական այդ ոգին պարտադիր պետք է մեջներս լինի, որտեղ երբ որ դու ստանդարտներով ես գնում, այդ ստանդարտը հորինողներից արդեն հետ ես։ Այսինքն այսօրվա աշխարհում երկու ձև կա գոյատևելու։ Մեկը ոնց որ փոփոխությունները առաջնորդելն է, մեկը փոփոխություններին հետևելն է։ Հիմա դու երրորդ ձև ընտրեցիր, մեռնում ես։ Բայց այդ երկու ձևից եթե կարաս առաջնորդես, այն որ անգլերեն ասած lead the changes, առաջնորդես փոփոխությունները, ելքի ուրիշի փոփոխածին հետևես, հա, որտեղ ոչ պարզ է, այսինքն մենք պետք է փոփոխություններն առաջնորդողն լինենք, հետևաբար out of the box thinking, այսինքն ստանդարտից դուրս մտածողություն պետք է ունենանք, ամեն քայլափոխին մենք պետք է նայենք, այսինքն մի հատ բան որոշեցիր, պետք է մի հատ սկան անես, այդ որոշածը ինովատիվ էր, թե չէ, ստանդարտների մեջ էր, թե չէ, եթե հա, վատ է, պետք է ստանդարտներից դուրս լինի, որ էֆեկտիվությունը էքստրաորդինարնի լինի, էլի։ Այդ ոնց որ out of the box thinking-ը երկրորդ կոմպոնենտն է։ Ու երրորդ կոմպոնենտը fast and constant learning, այսինքն արագ ու անընդհատ կրթվելը։ Անընդհատ պետք է կրթվենք, անընդհատ նոր բաներ պետք է սովորենք, ու շատ արագ պետք է անենք, էլի։ Որտեղ ոնց ասեցիք, այսօրվա կյանքում արագն է դանդաղ ընկնում։ Այս 3 բանը եթե տեղ եղավ, ել չեմ ասում այդ ամեն ինչի հետ մի հատ էլ ազգային գաղափարախոսությունը ճիշտ կարացանք մշակենք, ներդնենք ու բոլորս այս ոնց որ որակներով նույն ուղղությամբ սկսեցին գնալ, շատ կարճ ժամանակ է պետք, որ մենք մի հատ էապես sense ուրիշ իրականություն ունենանք Հայաստանում, էլի, հասկանում ես, ու որ ասում են, չէ, դե այն էլ պետք է արվի, այն էլ պետք է արվի, նախ լիքը բան կա, որ պետք չի արվի, երկրորդը եթե դու այս ճամփով գնացիր ու այդ էքստրաորդինարնի քեշը աշխատեցիր, Հայաստան բերեցիր, հաստատ քո սախ շրջապատը գալու է ու այն մնացած ամեն ինչ որ դու չես անում, ոնց որ այդ սախ սերվիսները բերելու են քեզ մատուցեն։ Իդեպ սկսած ասենք ապրանքներով, որ կարտադրեն ու քեզ կբերեն, ասենք, հա, այն աման-չամաններով, թեթև արդյունաբերությունով ու բանով, պրծած հենց սերվիսով, ոնց ասենք Էմիրատներում խոսքյունակ մի հատ արաբ չես տենում, ասենք, հա, որ աֆիցիանտա կամ ասենք թե հյուրանոցում դուր բացող, ասենք պակիստանցիներ ու չգիտեմ տարբեր ազգեր են, ասենք գալի անում, որտեղ այդտեղ էկոնոմիկան հելնում է, այդ տեղացիները իրանց հմտությունների ու իրանց օրենքների ու տարբեր բաների արդյունքում շատ ավելի լուրջ փող են աշխատում, այն մնացածը գալիս են արդեն իրան ծառայելու, արդեն պոպուլյացիան է սկսում աճել, արդեն դու որպես շուկա ես դաժե հետարքիր դառնում, ոչ էլի։
Հիմա գրուստը դեկաշտան բանա։ Այսինքն ստարտափ էկոսիստեմայի ճիշտ ոնց որ տեմպերով ու ճիշտ ուղղությամբ զարգացումը ինքը շատ կրիտիկական։ Ես նես չի որ ես ստարտափի մեջ եմ դրա համար եմ խոսում։ Կստացի ես մի հատ կարևոր բան ասեմ, ես չեմ ասա ես մեծանալու եմ դառնալ ստարտափեր կամ ասենք founder ստարտափների, հա, ճիշտ հակառակն է տեղի ունեցել։ Ես հասկացել եմ, որ այս էկո համակարգն է մեզ փրկելու, դրա համար եմ ես իմ մնացած ամեն ինչը թողել, եկել այս էկո համակարգ, հասկանում ես։ Ես իրականում տենց երկու բառով ասեմ, շատ տարբեր բաներ եմ արել։ Ասենք ընդեր չգիտեմ, աղբանության վճարների հավաքագրում, ինտերիեր դիզայն, ոչխարի արտահանում, ես գառներ էի արտահանում, ասենք ինչպես պատկերացրեք, ես ինչքան գործ եմ արել, էլի։ Ասենք ու այդ ամեն ինչից ես տուպը կտրվել, անջատվել եմ, այդ սա թողել եմ իմ անցյալու, նույն նկարչությունը ախպեր, ես վերնիսաժում ես նկար էի ծախում։ Ու ասենք իմ Թերլեմեզյանում սովորելու վաղտով դաժե Կներես, ես ուզում եմ հիմա մի հատ շատ կարևոր բան պրիզնավանյա անեմ։ Ես ստրիպտիզում եմ աշխատել։ Ալուր, ինչ անող։ Կապ չունի։ Գարների նման կեյս է։ Շատ կայֆ ախպեր։ Ես իրականում գիտես, ես ձկնորսության վրա եմ եղել, Ամերիկայում ես ասենք nursing-ում գժանոցում եմ ես աշխատել, գժերի պատիկներ եմ խնամել, այնքան բան եմ արել, McDonald's-ում կասիր եմ աշխատել, այսինքն միտքը այն է, որ ես իսկականից ուրիշ տեղեր եմ ասենք ինձ տեսել էլի, մտածել եմ մի հատ էս փորձեմ, մի հատ այն փորձեմ, ել չեմ ասում նկարչության մասին էլի, մի հատ ասեմ կարճ, որ ես այն ատամ հատիկին մատիտ եմ վերցրել։ Ասենք, հետո ասենք բանը, որ ասում էին ինչ ես ուզում դառնաս, ասում էին կոսմոնավտ մասնա, ես ասում էի նկարիչ։ Հետո գնացի Գեղարվեստի բանը, այդ Իգիցյանի արվեստի կենտրոն, հետո Թերլեմեզյան, հետո Գեղարվեստի ակադեմիա, հետո Դասե Իտալիա ակադեմիայում նկարում էի, նկար էի ծախում, դիզայն էի անում, այսինքն այդ իմ ոնց որ պրիզվանյաներ, ես կայֆ էի բռնում դրանից, այդից բեսանտ հաճելի։ Բայց հետո մի հատ մոմենտ է գալի, որ դու ջոգում ես, որ այն արժեքդ որ պետք է հասկանաս, դու հասկանաս չէ, դու ուրիշ բանով պետք է զբաղվես, որ այս համամարտկային խնդիրները, որոնք քո համար սուր խնդիրներ են, կարողանաս լուծես։ Ինչ եմ ես ուզում ասեմ, էլի, ես ոնց որ ստարտափ էկո համակարգը ընտրել եմ, որտեղ ինքը լուծումն է։ Հա սկսել եմ ինքս սարքել ստարտափ էկո համակարգ, որտեղ ըտեմ լուծումը տեսել, ոչ թե ես ստարտափ էկո համակարգում, դրա համար սաղին ասում եմ, էսա լուծումը, հասկանում ես։ Այդ շատ կա, կստացի ես սրա մասին ոչ մի անգամ ոչ մտածել էի, ոչ ասել էի, նոր իմ մոտ այդ աշխատեց ուղեղումս էլի, որ հանգարտ կողքից կարա մարդը մտածի, ասի դե դու դրա մեջ ես էս ասում, չէ, ես ինչի մեջ ասած եղել եմ, բայց եկել եմ սրա մեջ, որտեղ էսա ճիշտ ուղղությունն է, էլի։ Հասկանալի է։ Իրականում սենց ասեմ, էլի, այս Zoom room-ի հաղորդաշարի հենց իդեալն հենց դրանում է կայանում, որ ես փորձում եմ սենց ասած additional value ստեղծեմ այն մարդկանց մոտ, ովքեր որ ըստ էության պետքա այդ ստարտափի մասին են մտածում են նոր բան, ընդհանրապես մտածում են դեռևս չեն կողմնորոշվել իրենց գիտելիքների մեջ կամ կողմնորոշվել են, բայց չեն պատկերացնում ինչն է իրանց պակասում, տենց Չէ, ես բայց ուրիշ բան եղավ ստեղ էլի, որտեղ իմ համար էլ additional value եղավ։ Ես քո հետ խոսալուց, քո տված հարցերից քո հետ շփվելուց ես հենց ինքս էլ իմ համար ինչ-որ բաներ թազա բարձեցի էլի, ինչը տենց իմ համար շատ կարևոր է։ Մերսի շատ։ Եվ մի հատ էլ sense բան, ես տենց էլի բազմաթիվ մեր զրույցների ընթացքում, հանդիպումների բանի ընթացքում ինձ միշտ տենց տպավորվել է քո ֆուտուրիստական մտածողությունը այդ Մարսի կոլոնիզացնելու եւ այլնի։ Հիմա այլևս տենց ֆուտուրիստական չի հնչում էլի այդ AR-ը կամ չգիտեմ ասենք նույն այդ big data-ն կամ չգիտեմ ասենք artificial intelligence կամ sense մոտեցումները եւ մի հատ sense մի հարց էլի ընդհանրապես նման տիպի գիտելիքները, գիտությունները, տեխնիկաները, տեխնոլոգիաները ընդհանրապես մարդկությունը ուր են տանում, sense մի հատ գլոբալ հարց էլի, որը չգիտեմ, կարող է դրա մասին մտածել ես, չես մտածել, բայց ուզում եմ նաև այդ քո պատկերացումները էլի կիսվես դրա մասով, որովհետև օրինակ կարծիքներ կա, որ ասում է դա տանում է, չգիտեմ, ասենք շատ վատ process-ների, կարծիք կա, որ ասում է դա գնում է դեպի դիֆերենցիացված ապագա Նայ, ես մի հատ կարճ բան ասեմ, իմ ոնց որ ու իմ ընկերների ոնց որ
vision-ի մասին, թե մենք այն ամենահեռու ապագան ոնց ենք տենում, մենք այդ համայն մարդկության հարցը լուծելու մասին որ խոսում ենք, մենք մտածում ենք, որ մարդիկ все-таки պետք է դառնան համագործակցող, ոչ թե մրցակցող։ Մենք մտածում ենք, որ ինչ-որ մի օր մարդկանց մենտալիտետը պետք է փոխվի ու իրանք պետք է այդ ագահությունը կակտակավոր չլինի կամ ուրիշ ֆորմատներում ու ուրիշ բաների մասին լինի, որտեղ այդ ագահության մի ահագին մասը արհեստացին է, այս կոնսումերիզմն ասենք, էլի ոնց որ ծնե, ու մենք մտածում ենք, որ եթե գա մի օր, որ մարդիկ պրոստը տուպը իրար սպանելու մասին չմտածեն, ոնց որ ասենք հիմա իրար ուտելու մասին չեն մտածում, չնայած որ առաջ ուտում էին իրար, հա։ Այն որ էլի մի տեղ էի, նույն բանն էի ասում, չես մտածում, այս ինչ կեղտոտ գյադա ասեմ բռնելու եմ ուտեմ ասենք, հա։ Բայց առաջ հիմա էլի Սոմալի, Մոմալի ինչ որ տես կանիբալներ մնացել են։ Բայց հիմա մտածում ես գլուխը ջարդելու, այն պատկերացնում եմ մի հատ էլ զարգացում տեղի ունենա, մի հատ էլ այդ մեր սապիենսը դառնա ուրիշ սապիենս, ու ասենք իրար սպանելը որպես կատեգորիա վերանա։ Այսինքն արդեն ինձ ավել տարածք է, ես ոչ թե կամ քեզ կմորթեմ քո տարածքը կվերցնեմ, այլ քո հետ միասին խելքի կտանք, նոր տարածք կբնակեցնենք։ Ու մենք այդ բազմամոլորակ ցիվիլիզացիային ենք էլի հավատում։ Ասենք մի քանի վաղ առաջ որ դրա մասին խոսում ենք, տենսա խնդում բժիշկներ էին դնում, բայց հիմա մեզնից խելոք մարդիկ սկսել են այդ նույն բաներն ասել, կամ են վախտել էին ասում, նենց չի որ ասենք մենք ասում ենք իրանք չէին ասում, պրոստը հիմա ավելի պոպուլյարն է այդ ինֆորմացիան դառը, նույն ասենք ես Իլոն Մասկը ասենք, ես Մարսի կոլոնիզացիայի թեման, նա շատ լուրջ դեմքով է ասում ու անումը ասենք, արդեն մարդիկ սկսել են հասկանալ, որ այդ իրատեսական է։ Այսինքն ապագան մարդկության մեծ հաշվով տենում ենք բազմամոլորակ ցիվիլիզացիա, ոնց որ ասենք ժամանակին մի գյուղից մի գյուղ էին եթում իրար շփվում, հետո շուտ երկրներ բաներ, հետո նավեր բաներ հորինեցին, կոնտինենտներով սկսեցին իրար հետ ընկերություն անել, բազմակոնտինենտ ցիվիլիզացիա դառավ, հա, այն նույնիսկ ինքը բազմամոլորակ ցիվիլիզացիա դառնալու։ Այդ ամեն ինչը անելու համար տեխնոլոգիաները շատ կարևոր են, որ արագ զարգանան ու ճիշտ զարգանան, բայց հիմա գալով քո հարցի հիմնական մասին լուբոյ բան, այդ ես հիմա շատ տրիվիալ բան կասեմ երևի, որտեղ շատերն են այս նույն farming growth-ով ասում, լուբոյ բան ինքը համ ի բարի կարա օգտագործվի, համ ի վնաս կարա օգտագործվի, այսինքն նույն ինտերնետը, հիմա ինտերնետով լկտի պարնոգրաֆիա են տարածում, ասենք թե մարդկանց ուղեղի լվացում են անում, ասենք հանցագործություններ են անում, ու աշխարհի ամենաթույն գիտելիքը ինտերնետից կարող ես ստանալ, ամենաբարի ասենք թե ոնց որ կեմպեյնները, crowdfunding-ի, charity campaign-ները տեղի ունենում, բարդագույն խնդիրները ասենք թե մարդկանց համատեղ ուժերով լուծում ինտերնետի շնորհիվ։ Նույնիսկ ասենք, չգիտեմ, ատոմի Ռաշիպլենյան ասենք, համ բոմբ են սարքել իրար սպանում են, համ էներգիա են ստանում։ Հիմա նույնիսկ այսօրվա այս տեխնոլոգիաներն է, այս վերջերս Իլոն Մասկը մի հատ լավ բաներ ասում, մի հատ ինտերվյու էի նայում, այնպես դուրս եկավ ասելով ինքը շատ ճիշտ ինձ թվաց, ասում է artificial intelligence-ը նույն տիպի մի հատ էտապ է, էլի ոնց որ բերում, ոնց որ ասենք նույն ինտերնետն է բերե կամ ատոմն է բերե, ասենք, հա, ու նույն ձևով պետքա վերահսկվի, ոնց որ օրինակ ատոմն է վերահսկվում։ Ասում է օրինակ դու ամեն մեկին չես տա, չէ, ատոմային ռում սարքի, ասենք, այնտեղ վերահսկվող սարքի, խի սարքի, ոնց սարքի շո ռեգուլյացիաներ է, ու նույն ձև ասում է artificial intelligence-ը պետք է ամեն մարդու չթողես անի։ Այդ շատ հետաքրքիր միտք է։ Իհարկե այդ տենց հեռու միտք է, որտեղ պետք է գա հասնի այդ որակներին այդ AI-ը, որ ինքը սամաստայացելնի սկսի ապրել, ու դու հասկանաս, որ ինքը լուրջ ռիսկեր կարա իրանից ներկայացնի, մանավանդ երբ որ դու մարդկանց անձնական տվյալները, մարդկանց ասենք որոշումների կայացման մեխանիզմները, բաները տալիս ես այդ artificial intelligence-ին, ընդ լիքը ռիսկեր ասենք առաջանում, որոնք պետք է կարողանաս կառավարել, էլի։ Դե հիմա ամենաերևացողը deepfake-երն են, էլի, որ հնարավոր ասենք վիդեո լինի, հա։ Ամենաերևացողն է դա, բայց այնտեղ background-ում ավելի խորը խնդիրներ կան։ Բայց մյուս կողմից այնքան հետաքրքիր ախր զարգացումներ կա, օրինակ հիմա նայ, բանը, հիմա օրինակ տարբեր էլի երազողներ ու գիտնականներ, ասենք սկսել են աշխատել նեյրոնային համակարգերի, ասենք մարդու նեյրոնային համակարգի ինտերֆեյս ստեղծելու վրա։ Այդ ինչ է նշանակում, այսինքն օրինակ mouse-ը ինտերֆեյս է, որ դու մատով կարողանաս էկրանի վրա եղածը կառավարես, կամ միկրոֆոնը այդ ինտերֆեյս է, որ դու ձենով կարաս էկրանի վրա եղածը կոպիտ ասես, կոմպյուտերի մեջ տեղի ունեցող process-ները կառավարես, հա։ Հիմա պատկերացրու, երբ որ այդ նեյրոնային համակարգի ինտերֆեյսը սարքվեց, դու մտքերով ես կարողանալու կոմպում ելնելիքը կառավարես։
Ու երբ որ այդ եղավ, դու քո մտքերով link ես լնում կոմպի հետ, որը իր հերթին կարող է artificial intelligence-ով աշխատող ալգորիթմեր ունենա, ու նույնիսկ ինքը կարա քո այդ link-ը լինի։ Այսինքն այդ artificial intelligence-ը կարա քո natural intelligence-ի, human intelligence-ի ոնց որ sense բանը կտորը դառնա, extension-ը դառնա, հա։ Այսինքն այն որ ես search եմ անում ինչ-որ բան ինտերնետում գտնում եմ, որպեսզի այդ 10 վայրկյանը ծախսեմ ավարակի ճակատամարտի ամսաթիվը իմանամ, ես կարամ ասենք պրոստի նեյրոնային համակարգս կպցրած ունենամ, ասենք, այդ սաղ գիտելիքի։ Այդ ոչ շատ հետաքրքիր բան է, էլի։ Լրիվ իմ կոսմոսը ինքը իրականում բարի լավագույն իմաստով։ Հիմա այսինքն նու առաջի հերթին մենք պետք է հասկանանք, որ այս սաղ ավելի քան իրական ու իրատեսական է, ուրիշ հարց է, թե ինչը քանի տարուց կլինի, հա, նույն այդ նեյրոնային ինտերֆեյսները իրանք շատ բարձ լուծվող խնդիրներ են, ու կստացի ես ոնց որ սկզբում ասում եի, ասենք որ ես ուզում եմ մեր հայկական ստարտափ էկոսիստեման աշխարհի բարդագույն խնդիրները լուծող էկոսիստեմա լինի, ու մեր ազգը մարդկության բարդագույն խնդիրները լուծի, այդ բարդագույն խնդիրներից մեկն է, ու եթե մենք չգիտեմ, quantum computing-ը, չգիտեմ, artificial intelligence-ը, VR-ը, ասենք մեր օրակարգերում դնենք այն առաջի տեղերում ու մենք այդտեղ դառնանք լավագույնները ու այդ մասով լինենք բարդագույն խնդիր լուծողները, մենք ասենք ապագայի ոնց որ տենց առաջատարներից կլինենք ու որպեսզի դու ապագայում առաջատարն ես, այսօր պետք է սկսես դրա վրա աշխատել։ Ոնց որ ասենք այն օրը այդ օրինակն ենք, ֆուտբոլ խաղալուց ոնց է, ասենք որ դու պաս ես տալի ինգերոջդ, որտեղ ինքը կանգնած է, այդտեղ չես, չէ՞ պաս տալի, որտեղ ինքը մի քիչ հետո օրնելու է, այդտեղ ես պաս տալի։ Ոնց որ առաջ ես պասը տալի, որ վազի բեկալի, այն նույնիսկ մենք այսօր պետք է սկսենք աշխատել 10 տարի հետոյվա, 20 տարի հետոյվա մեր խնդիրները լուծելու վրա, էլի, հա, իհարկե չմոռանալով այսօրվա խնդիրները։ Կարճ ասած, ես այդ զարգացումները այտենց եմ տենում պլյուս մինուս, չգիտեմ, պատասխանեցի, ապեր ասացից։ Ավելի քան պատասխանեցի, Գև ջան։ Եվ մի հատ էլ սենց տեխնիկական հարց, այս ընթացքում որ մենք խոսում ենք, ես տեսնում եմ բեքգրաունդում ժողովուրդը գնում գալիս են, հիմա 10:40 է երեկոյան։ Այսինքն հələ օֆիսում մարդ կա ու աշխատում են։ Ոնց։ Նախ իրականում հիմա մենք օֆիսում տես մի 6-7 հոգի է հիմնականում ելնում, թիմը ընդհանուր առմամբ մոտ մի 80 հոգանոց է, նու պլյուս եթե ինտերներին ու growth formula-ի ժողովրդին հաշվենք մոտ մի 100 քանի, բայց բանը այս պանդեմիայի կապակցությամբ մենք գործի չենք գալի։ Իրականում տես միջև մի 10 հոգի կարող է գործի գա, տենց իրարից հեռու նստում են։ Ոնցի պատասխանը։ Իրականում նա այստեղ որ դու ասում ես հələ գործի են, այդ վիճակը մեր մոտ չկա, մենք գործի չենք, մենք չենք աշխատում, հետո էլ գնում տուն, ապրում։ Ասենք այս ինչ որ մենք անում ենք, այս մեր կյանքն է, հենց ապրում ենք այտենց։ Այսինքն գիտես, ռեալ, մենք ունենք մեր միսիան, ունենք մեր տեսլականը, կստացի ես վերջերս բարձրացած տեսլականը սխալ բառը, ճիշտ բառը տեսիլն է։ Լուրջ։ Բայց սա տեսլական են ասում, դրա համար ես իմանալով որ այդ սխալ է, շարունակում եմ տենց ասել, որ ինձ ճիշտ հասկանան։ Մենք ունենք մեր տեսլականը, մենք ունենք մեր առաքելությունը, ու ոնց որ մեր խնդիրը հնարավորինս շուտ դրան հասնելն է։ Ու այդ մեր կյանքի իմաստն է, հասկանում ես։ Այդ ես առանց որևէ, ասենք, պաթոսի եմ ասում, առանց որևէ ձևականության ռեալ, մեր ասենք գործողությունները, մեր թիմը առհասարակ ու մեր ամեն ինչ կառուցվում է հենց այդ պանիմանիայի այդ հասկացողության վրա։ Ջոգում ես։ Հիմա ու մենք ռեզուլտատի համար ենք գործանում։ Ոչ թե մենք ժամ ենք լրացնում, ժամը վարձով իրար փող տալի բան չէ, մենք արդյունք ենք ստեղծում, այդ արդյունքից էլ ոնց որ հասկանում ենք, մենք գնացինք մի քայլ առաջ, թե չէ, այդ արդյունքով էլ գնահատում ենք, ասենք, մենք ոնց որ արժեք ստեղծեցինք, թե չէ, այդ դրանից էլ ելնելով հասկանում ենք, մենք փող պետք է ստանանք, թե չէ։ Կամ ասենք ինչքան պետք է ստանանք, հա։ Հիմա այսօր օրինակ այս $2 միլիոն ասենք մեր UV մասկը հասավ, թույլ ռեզուլտատը ընդամենը 4 շաբաթվա մեջ $2 միլիոն մենք չէինք ունեցել sense, այսի մեր համար ռեկորդ էր ոնց որ, հա։ Ու այս ամեն մի ռեկորդը մեզ առաջ է գցում։ Մենք հիմա արդեն դարել ենք աշխարհում top երրյակից մեկը։ Եթե անցած տարի top 10-յակում էինք, հիմա top երրյակում ենք ու եկող տարի մենք համար 1-ը պետք է դառնանք, հա, այս ոլորտում։ Ու դու համար 1-ը չես կարա դառնաս այն մնացած բոլորի պես աշխատելով, հասկանում ես, այն մնացած բոլորի չափ էներգիա ու ժամանակ ծախսելով։ Եթե դու ուզում ես համար 1-ը լինես, քո ամեն ինչը պետք է էքստրաորդինարներ լինի, թե որակը, թե տեմպը, թե քանակը, թե սրոկերը, թե ամեն ինչը, հասկանում ես։ Ոնց որ էդելի ոնց որ սպորտով որ բերես, ասենք այդ
ամբողջ թիմը պետքա շատ top level-ի խաղացողներ լինեն ու իրանք պետք է իրանք կյանքի համար մեկ նպատակը այդ չեմպիոն դառնալը դարձրածելն են, որ դառնան այդ չեմպիոնը։ Իտո այդ ովքեր որ որոշում են, որ ես պետք է չեմպիոն դառնամ, սաղ կյանքը դնում են դրա վրա, դրանցից ամեն մեկը չի դառնում չեմպիոն։ Գալիս են, հետո մեկը առաջ տեղ, մեկը երկրորդ տեղ, մեկը երրորդ տեղ են բռնում։ Այսինքն դաժե դրանց մեջ էլ դու պետք է ամենաէքստրաորդինարնի ադդաչայով գործ արածելն ես, որ դառնաս համար մեկ էլի։ Ու ռեալ Արտակ ջան, то есть բան չի էս, то есть մենք ռեալիզմի կյանքն է։ Այն որ դու ապրելուց ինչ պետք է անեիր, որ ասենք քեզ փող պետք չլներ, ասենք թե դու պետք չի որ գնաս միտեղ գործի փող աշխատես, որ ծախսես ապրու պատկես ու դու ունես փող, ինչ պետք է անեիր։ Հիմա այստեղ մարդիկ են հավաքված, ովքեր որ էս պետք է անեին, ինչ որ անում են, էս կանեին, հասկանում ես, ինչ որ հիմա անում են, էլի։ Դա մտես մեր մոտ այդ առումով ժան պատարակ տես չունենք, էլի։ Իհարկե տենց համել հետևում ենք, որ առողջ լինենք, որտեղ տենց օրգանիզմը պետք է լավ լինի, ասենք ինչ որ օրինակ ես գիշերը ժամը 12-ից ուշ էլ չեմ քնում, ահագին վախտա, առավոտը 6-ից 7-ը վերև կանում, ասենք, ու տենց հետևում եմ, որ այդ պահեմ, էլի, որտեղ ինչ-որ մոմենտ է գալի, դու ջոգում ես, որ այդ գործիքդ մարմինդ, էլի, օրգանիզմը դու երկար օգտագործելու համար պետք է ճիշտ օգտագործես։ Չէ, իսկապես շատ հետաքրքիր ու պետքական էր, հատկապես այս վերջի պահը, հատկապես, չգիտեմ, պետական ապարատից մինչև փոքր բիզնեսներ, որ մարդիկ հասկանան էլի իրանց տեսիլը, հասկանան իրանց տեսիլը, հասկանան իրանց պրիզվանյան այս կյանքում իրանք ինչի համար են ծնվել, ինչ հարց են լուծելու այս կյանքում, համամարտկային գլոբալ հարցեր լուծելու առումով, որ ցույց տան գլոբուսի վրա մեր Հայաստանի տեղը։ Ճիշտ սամապարեցի, չէ։ Հա, լրիվ, ու ես բանա, ես այդ մոմենտն էլ եմ շատ կարևորում, հիմա ճիշտը որ քեզ ասեմ, այս պահին հələ այդ գաղափարախոսության մշակումների վրա աշխատում ենք, բայց ես ինքս հələ որ այդ մտքին եմ, որ հայ ազգը ինքը պետքա մարդկությանը ծառայելուն միտված լինի։ Вообще, երբ որ մի քիչ խորանում ես ու հասկանում ես, որ ամենավեհ բանը մարդը որ կարա անի, այդ մարդկությանը ծառայելն է։ Ասենք ամենայն հարգված, սիրված են սրբերը կոպիտ ասած ու ասենք բա իրանք ծառայում են մարդկությանը, դաժե նույն մեր զինվորներն ու գեներալները, որ մեր համար բեսան բարձր լեվելի ասենք հարգանք ունեն, իրանք ծառայում են իրանց ազգին ջոգ, մեզ ծառայում են Հայաստանի Հանրապետության, չէ։ Ասենք այնուհետև իմ պատկերացմամբ պետք է հայ ազգը ծառայի մարդկությանը։ Ու ընդ մի հատ հետարքիր բան կա, որ համ պետք է ամեն հայ իմանա, որ ինքը պետք է ծառայի մարդկությանը, համ պետք է մարդկությունն իմանա, որ հայերը ծառայում են մարդկությանը։ Ու այդ վաղ sense հետարքիր բանը տեղի ունենում Հայաստանի Հանրապետության ու вообще հայության լինելը դառնում է ամբողջ մարդկության հետաքրքրության մեջ։ Այսինքն ամբողջ մարդկությունը հետաքրքրված է, որ այս ազգը լինի բարգավաճի, ասենք հասկանում ես, հզորը լինի, առողջ լինի, որտեղ այս ազգը ծառայում է մարդկության, ինքը մարդկության մենտալիտետը բերում է դեպի խաղաղություն, դեպի բարի վիճակներ, դեպի համագործակցություն versus հասկանում ես, շատ հետաքրքիր մոմենտ է ու ինչքան մենք այդ միսիան մեր վրա վերցնենք, ինչքան մենք մարդկության բարդագույն խնդիրները անձնուրաց ինչ որ իմաստով կարելի ասել լուծենք, այդքան ավելի ոնց որ մենք արժեքավոր կյանք ապրած կրնենք, էլի ջոգում ես։ Ֆանտաստիկ ասած, դաժե շունչս կտրվում է, էլի, որ մտածում եմ, իրականում ասում եմ, այստեղ կոմենտներում մարդ կար, որ ֆիքսել էր, ասում է, էսի ինձ վիդեոյա, որ երևի 3-4 անգամ պետք է նայել, որ հասկանալի լինի այդ մտածողությունը, այդ vision-ը։ Որ անհասկանալի եմ ասում, որովհետև ես իրականում Չէ, խնդիրը անհասկանալին չի, խնդիրը այն է, որ ես դեռ այդ խնդրեմը, շատ առաջ ես ասում, այդ քո ասած ժամանակավրետնը շատ ավելի առաջ ես ասում, քան հիմա մենք գտնվում ենք ու նույն մեր, ասենք, չգիտեմ, մտավոր ռեզոնանսը կարողանում է, էլի, բան արվի, ռեզոնացվի այդ իդեաների հետ, որը որ դու տալիս ես, էլի, իրականում այդ ֆանտաստիկ է ու չգիտեմ, մի քիչ տենց չեմ ուզում այդ քո ասած պաթոսով ասեմ, բայց ասում եմ, սենց այս ժամ 40 րոպեն 5 րոպեի պես է թռել, էլի ու տենց
Լավ, Գեորգ ջան, սենց ասեմ, իրականում շատ որ խոսանք, հակ խոսանք, որտեվ ասում եմ շատ հագեցած է մեր զրույցը, կուզեմ որ սենց մի հատ ոնց որ եզրափակիչ ու մի հատ մոտարապես սենց խորհուրդ, էլ չասեմ 3 խորհուրդ, 2 խորհուրդ կամ 10 խորհուրդ, բայց մի հատ սենց հիմնական ուղղություն էլի, օրինակ ասենք այն մարդիկ, ովքեր որ նայեն այս տեսանյութը, կամ ովքեր հիմա նայում են, ընդհանրապես օրինակ ասենք ինչ խորհուրդ կտաս այդ մարդիկ ինչ անեն լավ, որ իրանց գործերում հաջողի, ինչ որ մի բան են ուզում անեն, ինչին ուշադրություն դարձնեն, ինչին ֆոկուս անեն։ Չնայած ըստ էության էս մի ժամ 45 րոպեն անընդհատ դրա մասին էինք խոսում, բայց հիմա ավելի sense կոնկրետ ձելնի ասել մեր լավ ընկեր Գրիգորի ավելի կոնկրետ տոչչնի խորհուրդներ էլի։ Ես հիմա ինչ որ կասեմ կարող է հանգարց առաջի հայացքից ձելնի չթվա, բայց հաստատ ձելնի է։ Ուրեմն համար մեկ բանը ինչ որ պետք է անել, հատկապես հասուն մարդկանց համար էլի, որտեղ նու երեխեքը իրանք էլ փնտրտուքների մեջ են ասենք էլի, համար մեկ բանը այդ նպատակի սահմանումն է։ Այդ խիստ կարևոր է, այսինքն դու եթե ուզում ես այսօր որոշես ինչ քայլ անես, իսկ դրա համար պետք է կարողանաս հասկանալ որ քայլն է ճիշտ, որը սխալ, հա, դու պետք է հասկանաս թե ուր ես վերջի հաշվով ուզում հասնել։ Այսինքն եթե դու չգիտես ուր ես ուզում հասնես, դու չես կարես խաշմերուկի մեջ ընտրես որ ճանապարհն է քո համար ճիշտ, հա, ու կարող է ինչ-որ պատահական մի հատ ճանապարհով գնաս կամ ուրիշի դրթելով, ասենք ինչ-որ մի հատ ճանապարհ բռնես, հետո կարող է պարզվի ճիշտ էր, կարող է պարզվի սխալ էր, բայց այդ կնի որ բախտդ բերեց կամ չբերեց, էլի, իսկ մենք որպես բանական մարդիկ չենք ուզում բախտի վրա թողենք կարևոր հարցերը, իսկ տվյալ դեպքում մեր կյանքը ապրելու մասն ենք խոսում, հա, որ ուղղությամբ ապրենք։ Հետևաբար խիստ կարևոր է նպատակ սահմանելը, այ որ դու քո համար որոշում կայացնես, որ դու ապրում ես հանուն սրա։ Այնտեղ բարձա դաժե դետալների մեջ չմտնենք, հա, ինչ որ պիվոտներ կարան լինեն, կարող այսօր մի բան սահմանես, վաղը մի քիչ փոխես կամ շատ փոխես, բայց շատ կարևոր է որ ամեն պահի դրությամբ քո համար հստակ լինի դու որպես բանական մարդ հանուն ինչի ես ապրում, ուր ես գնում, հա, այդ ամենակարևորն է։ Ու մյուսը երևի են 3 բանը, որ ասում էի, մեծ մտածողությունը, ստանդարտից դուրս մտածողությունը ու անընդհատ կրթվելը։ Մեկ էլ երևի այդ 3-ը կավելացնեի, էլի, որպես խորհուրդ։ Շատ կարևոր է։ Իհարկե ուրիշ ենթա, ասենց ասած կարևոր բաներ կան, օրինակ ասենք persistence-ին, այսինքն հետևողականությունը, որ դու ասենք մի հատ կետ բռնեցիր, պիտի անընդհատ առանց հանձնվելու գնաս։ Այդ իրականում կարում ես անես, առանց հանձնվելու միջև վերջ գնալ կարողանում ես այն դեպքում, երբ որ այդ նպատակը, որ դու դրել ես, քո համար իրապես կարևոր է։ Այսինքն դու հասկանում ես, որ չես կարա դու չհասնես այդ նպատակին, հա, այն երեխու օրինակը որ բերում է, այսինքն չես կարա կիսատ թողես այս ճամփեդ, որտեվ ապրածը անիմաստ կլինի, հետո որ sense հետ նայես մեռնելուց առաջ լավ ապրեցիր թե չէ, կամ պետք էր որ դու вообще լինեիր իմաստ կար թե չէ, ու եթե այդ հարցը չես լուծե, դու մեղավոր ես քեզ գալու, ասել ես չէ, ոչ ոք կիսատ ապրեցի, ես ինչ էր, ոչ ոք չհասցրի, բան, այ այտենց կարևոր բան, երբ որ դեմը դնում ես, առանց հանձնվելու առաջ գնալը շատ ավելի հեշտ է ստացվում, հա, սենց ասեմ։ Էս է հիմնականում։ Ու բանը մի հատ էլ կարևոր բան երևի որտեղ էս շատերին կվերաբերի Հայաստանում, որ այդ ամեն ինչի մեջ այդ մեծ մտածողության, այդ out of the box մտածողության, արագ կրթվելու, նպատակ դնելու, ոչ մեզ ինչ որ ասում է, էլի։ Այս ամեն ինչը անելուց, այս ամեն ինչով առաջնորդվելուց շատ կարևոր է նաև դուխ ունենալ, որ ամեն պահի դրությամբ սկսես անել այն, ինչը որ ճիշտ է, ոչ թե այն ինչ որ կարաս անես, կամ այն ինչ որ, ասենք ուրիշ բառերով ասած, քո ամեն օրվա անելիքը պետք է կախված լինի ոչ թե նրանից ինչ որ դու երեք ունեիր, այլ նրանից թե ինչ ես դու վաղը ուզում ունենաս։ Ոնց որ ես օրինակ, ասենք 25-30 տարի, ասենք 25 տարի ապրել էի որպես նկարիչ, ունեի ասենք որպես դիզայներ, լիքը կլիենտներ ունեի, թույն փողեր էինք աշխատում, լիքը գիտելիք ունեի, լիքը։ Ասենք ու բայց հասկացա, որ այս ինչ որ ես ունեցել եմ, ինձ չի օգնում հասնել նրան ինչին ես ուզում եմ հասնել։ Ու այսօրվա իմ գործողությունները սկսեցի անել կախված նրանից, թե ինչին եմ ուզում հասնել։
Ոչ թե կախված նրանից, թե ինչ եմ արել, այսինքն դա բիզնեսում օրինակ շատ հեշտ կարաք տենաք, երբ որ մեկը մտածում է ինչ բիզնես անի, սկսում անդեից թե ինքը ինչ ունի։ Ասենք իր պապին իրան թողել է այսինչ տեղը մի հատ 300 քառակուսի, այսպես տարածք։ Ինչ կարանք անենք այդ տարածքով։ Ռեստորան սարքենք, թե էստեն, քել արտադրամաս դնենք, ասենք սենց կանենք, նես կանենք, սենց ապրանքներ կսարքենք, կծախենք։ Լիմոնադի ցեղ։ Հաջան, հա, օրինակ էլի, լավագույն դեպքում ինչ որ բան է սկսում արտադրել, բայց երբ որ դու ճոգում ես ախպեր այն հարցը, որ դու դեմը դրել ես, այն նպատակը, ինչից խոսացինք, որ դեմը դրել ես, չի կարա իրականանա 300 քառակուսի մետրանոց տարածքի ուտիլիզացիայով։ Դու ճոգում ես, всё, այդ տարածքը քեզ պետք չի, քեզ ուրիշ բան է պետք, որտեղ դու ուրիշ ճամփա ես ընկել, էլի։ Ոչ թե այտենց ամենակարևորը պետք է նպատակ սահմանել, ու այս մնացած սա ոնց որ մոտեցումները կիրառելով առանց հանձնելու գնալ այդ նպատակին, էլի։ Թույն, ֆանտաստիկ։ Իսկապես Գեորգ ջան, շատ ամենակարևորը ուսանելի, երկրորդը տենց շատ target-id ու էմոցիոնալ զրույց էր, ասում եմ, դաժե սա 2 ժամը կհասնի, մենք 5 րոպեի պես ենք գնացել, լուրջ չեմ զգացել, ոնց է անցել այս 2 ժամը։ Շնորհակալ եմ քեզ ժամանակ հատկացնելու համար, իսկապես, չգիտեմ, այս տեսանյութը երևի տենց մի 2-3 անգամ էլ առնվազն էլի ես նայեմ, որովհետև իմ համար էլ շատ հետաքրքիր բաներ կան, հետո ես քեզ առանձին մի քանի բաներ էլ կհարցնեմ այդ թեմաներով, որտեվ իսկապես, ասում եմ, շատ տենց կպնող են հոգու ամենախոր լարերից սկսած, ասենք տղուս դաստիարակությունից սկսած, վերջացրած Մարսի կոլոնիզացնելու թեմաները շատ կարևոր են ու ամենակարևորը այդ համ ասում ես մարդակենտրոն, համ Հայաստանը որպես քարտեզի վրա տենց երկիր, էլի ինքը ինձ թվում է շատ ռեզոննի է լինելու շատերի հետ։ Շատ շնորհակալ եմ քեզ Գեորգ ջան, իսկապես շատ լավ զրույցի համար։ Ժորժ ջան, ես էլ հիշեցնեմ, որ մենք այսօր զրուցում ենք Գեորգ Պողոսյանի հետ։ Չգիտեմ, ով որ վերջից սկսի նայել, խորհուրդ կտամ մի հատ սկզբից նայի, դրա համար այս պահին չեմ ուզում ասել, պարզապես շատ լավ մարդ ու բարիս լավ իմաստով outboxing thinking անձնավորություն, ում պետք է լսել, բոլոր հնարավոր առիթներն օգտագործել Գևորգից այդ էներգիան, այդ էներգետիկան, այդ գիտելիքները պրոստը վերցնել։ Շատ շնորհակալ եմ քեզ Գևորգ ջան զրույցի համար, ֆանտաստիկ էր, Ժորժ ջան, լավ մնացեք, առողջ եղեք, ֆանտաստիկ տրամադրություն, չգիտեմ, երևի տեսանյութը մի անգամ էլ նայեք, նոր քնեք, էլի։ Ես որ ուզես հետո կարելի է այս վիդեոն կտրտել, հա, որ Իհարկե։ Լիքը պարազիտ բառեր եմ օրինակ ասում, լիքը բաներ ենք խոսում, որ կրկնվում է, կարելի է այդպես բան անել, էլի։ Զիփ անել, մարդիկ չծան։ Էդ էլ կանենք իրականում, բայց օրիգինալը ինքը շատ ավելի լավ է, որովհետև ինքը օրգանիկ է, այդտեղ ոչ մի տենց ինչ-որ բաներ, արհեստական դրայվեր չենք անում, էլի, ինքը հենց օրիգինալ է ու եթե նկատեցիր, ես ընդհանրապես փորձում էի չմիջամտել, որովհետև սենց շատ սենց դինամիկ գալիս էիր, էլի, պրոցեսներին։ Ամեն դեպքում շնորհակալ եմ քեզ Գեորգ ջան։ Շնորհակալություն, հանդիսատեսենք իրաց ասում թե որ մեր ժողովուրդը ֆուտբոլասեր։ Ժողովուրդյան կասած բոլորիդ մերսի, ով բամպերել է, միջև ստեղ ասել է, շատ մերսի, որ ասում է բարձր վստահության համար, որ միջև շնորհակալություն, հաջողություն, առողջ եղեք։